Բարև ձեզ։ Ամեն Պլյուսի առցանց ուղիղ հեռարձակմամբ դուք դիտում եք Մեդիակենտրոնի կազմակերպած բանավեճը։ Այսպիսով սահմանադրական փոփոխությունների 2 տարուց ավել տևած այս գործընթացը մոտենում է հանգուցալուծմանը։ Սերժ Սարգսյանի 3-վա հրամանագրով նշանակվել է հանրաքվեի օրը, այն կկայանա դեկտեմբերի 6-ին։ Ստացվում է, որ 2 ամսից էլ քիչ ժամանակ է մնում, որպեսզի մեր հանրությունը կարողանա վերջնականապես կողմնորոշվել, թե որքանով է առաջարկվող փաստաթուղթը ավելի լավը, քան գործող սահմանադրությունը, և դեկտեմբերի 6-ին իր կամ արտահայտությունը կատարել առավելագույնս իրազեկված առաջարկվող փաստաթղթի ընդհանրական բովանդակության շուրջ։ Նկատենք, սակայն, որ այս օրերին նախագծի կողմնակիցների և ընդդիմախոսների միջև հանրային բանավեճը առավելապես ծավալվում է քաղաքական բնույթի հարցերի շուրջ, կապված կառավարման համակարգի փոփոխության, իշխանության թևերի գործունեության և այլնի հետ, և այս ընթացքում մի տեսակ երկրորդ պլան են մղվում մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների հետ կապված փաստաթղթով առաջարկվող փոփոխությունները, իսկ այդպիսիք բավականին շատ են և կարևոր։ Այսօր Մեդիակենտրոնի նախաձեռնած բանավեճի ընթացքում մենք փորձելու ենք այդ բացը լրացնել, և մարդու իրավունքները սահմանադրական փոփոխությունների նախագծում թեմայով այսօրվա մեր բանավեճին հրավիրել ենք Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանին, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավախորհրդատու Հերիքնաս Տիգրանյանին, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սակունցին և չեք անցկացնի քաղաքացիական նախաձեռնության անդամ քաղաքագետ Արմեն Գրիգորյանին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Տեղեկացնեմ, որ մեր բանավեճը տևելու է 1 ժամ, բոլոր բանախոսներին ընձեռվելու է արտահայտվելու հավասարաչափ հնարավորություն, ժամանակահատվածին կարող եք հետևել մոնիտորի ցուցիչի միջոցով։ Եվ այսպես, պարոն Իշխանյան, մինչ նախագծի բովանդակային քննարկման անցնելը, մասնավորապես մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների գլուխների հետ կապված, պիտի խնդրեմ ձեր գնահատականը այս ամբողջ գործընթացի վերաբերյալ, որովհետև մենք տեսանք, որ հուլիսի 15-ից ի վեր, երբ հրապարակվեց սահմանադրության նոր նախագծի առաջինից 7-րդ գլուխը, մինչ օրս այդ փաստաթուղթը զգալի էվոլյուցիայի է ենթարկվել, և շատ լուրջ խմբագրումներ և շտկումներ են կատարվել, մասնավորապես նաև մարդու իրավունքների հետ կապված վիճահարույց դրույթներում։ Ձեր գնահատմամբ դա ինչի մասին է խոսում, արդյոք իրոք մասնագիտական հանձնաժողով ականջալուր եղավ հնչեցված մտահոգություններին և ուներ այդ պատրաստակամությունը, թե այնուամենայնիվ դա հաշվարկված քայլ էր քաղաքական բանակցություններին տեղ թողնելու առումով։ Շնորհակալություն, ուղղակի սկզբից կուզենայի ասել, որ կարծես թե մեզ մոտ բանավեճի ստացվելու, որովհետև ինչքան ես գիտեմ և հայտնի բան է, որ համենապես ներկայողները որևէ մեկը այս սահմանադրական փոփոխությունների կողմ չեն առանձնապես, կամ մեղմ ասած, և այստեղ բանավեճի լինելու, ցավոք սրտի լավ կլիներ, որ լինեին իսկապես բանավեճի լիներ և լինեին նաև մյուս կողմին։ Եթե ցույց տակ տեղեկացնեմ, որ մենք իհարկե մենք ձեր ժամանակը տանք, մենք իհարկե տեղեկացնեմ, հրավիրել էինք ներկայացուցիչներ նաև հակառակ կողմից, փորձել էինք նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից, փաստաբանների պալատից և նաև սահմանադրության նախագծին կողմ հասարակական սեկտորի ներկայացուցիչներին, ցավոք չհաջողվեց նրանց մասնակցությունը ապահովել, համեցեք։ Հա, լավ։ Այսպես որ քննարկման ֆորմատով համեցեք։ Հա, հա։ Իսկ ինչ վերաբերում է ձեր ասացին, որ փոփոխություններ են մտել և պատճառը որներ այն թե այն, ես կասեի և երկուսն էլ իրավունք ունեն լինելու, գոյություն ունենալ, որովհետև ի վերջո ամեն դեպքում առաջարկություններ, շատ առաջարկություններ չէին կարող նրանք չընդգրկել, մի կողմից այդ առաջարկություններ ընդգրկում են, մյուս կողմից էլ իսկապես կարող են ներկայացվել, որ ահա այսքան առաջարկություններ ընդունվել են։ Եվ այդ առաջարկությունների մասին թերևս հիմա կխոսենք, բայց ամենակարևոր խնդիրը, ես հույս ունեմ, որ մենք դրա մասին էլ կխոսենք, ամենակարևոր խնդիրը մնացել է, որովհետև այս սահմանադրության նախագծի մեջ ես համարում եմ մեխը, իհարկե մենք խոսենք մարդու իրավունքների գլխում ինչ թերություններ կան, որոնք են շտկվել և այլեբար, բայց մեխը մնում է մի կարևոր հարց, թե ինչի համար են կատարվել այդ սահմանադրական փոփոխությունները։ Մեխը դա 85-րդ հոդվածն է, որի մասին ես հույս ունեմ, որ մենք խոսենք, իսկ փոփոխությունների հետ կապված բազմաթիվ առաջարկություններ եղել մարդու իրավունքների գլխի հետ կապված, և ես ճիշտն ասած դա իմ երևի թերացումն է, որ ես վերջնական արդեն
հավանության արժանի ասած նախագծի վերջնական տարբերակին չեմ հասցրել լրիվ ծանոթանալու, բայց որոշ բաներ տեղյակ եմ, մասնավորապես խաղաղ հավաքների հետ կապված մեր անհանգստությունը, որ սահմանադրական նորմ էր դառնում իրազեկված հավաքը, կարող էր դառնալ ավելի ճիշտ իրազեկված նորմ, կարծես դա շտկվել է, բայց ես կուզենայի ասել, որ շատ կարևոր, շատ այլ հոդվածներ չեն շտկվել, մասնավորապես կրոնական կազմակերպությունների հետ կապված սահմանափակումները հակասում է մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիային, որտեղ հստակ գրված է, որ սահմանափակումը կարող է լինել միայն օրենքով, հանուն ժողովրդավարական հասարակարգի, հասարակական կարգի, բարոյականության, առողջության եւ այլն, բայց պետական անվտանգության հարցը չկա այդտեղ, իսկ այստեղ մտել է նաեւ պետական անվտանգությամբ։ Սա մեկ, երկրորդը ընդհանրապես բաժանված են երկու մասի, մի կողմից նշվում է կրոնական կազմակերպությունները անկախ են պետությունից եւ կարծես թե ազատ գործում են, եւ առանձին հոդված է մտել հայ առաքելական եկեղեցու մասին, եւ այնպիսի տպավորություն կարող է լինել, որ եկեղեցի եւ կրոնական կազմակերպությունների միջեւ տարբերություն կա։ Ի դեպ միջազգային նորմ կա, որով հենց այդ հարցը ասում է, եթե որևէ ռազմական մեջ օգտագործում են տարբեր եզրույթներ, կրոնական կազմակերպություն, եկեղեցի, աղանդ եւ այլն, ապա դա խտրական վերաբերմունք կարող է լինել։ Ես առաջին այս երկուսի մասին կխոսեմ, հուսով եմ, որ մասնակիցները մյուսների մասին կարող են խոսել։ Շնորհակալություն, ես նույնպես առաջարկում եմ բովանդակային հոդվածների վերլուծությանը անցնենք քիչ ավելի ուշ, առաջին փորձենք հասկանալ, թե այս ամբողջ ընթացքում հուլիսի 15-ից մինչ օրս այս նախագծի ներկայացման եւ մատուցման եւ հանրությանը իրազեկման առումով այս գործընթացը դուք ինչպես եք գնահատում, եւ նաեւ այս հարցով որքանով հաշվի առնվեցին եւ պաշտպանվեցին մեր բոլորի իրավունքները իրազեկված լինելու։ Իհարկե այս ժամանակահատվածում շատ ամեն ինչ հապշտապ տեղի ունեցավ եւ կարծես հասարակական կազմակերպությունները ոչ թե գործընթացին զուգահեռ էին շարժվում, այլ մենք գործընթացի հետևից փորձում էինք հասցնել։ Վերջին տարբերակ նախագծի հրապարակվեց օգոստոս 21-ին, օգոստոս 20-ի խմբագրությամբ տարբերակը, որը մտավ ազգային ժողով։ Եվ նաև ազգային ժողովում էլ դուք տեսաք, թե քարոյա նիստերում ընդամենը 4 օրերի ընթացքում այն քննարկվեց, որ առաջարկները ընդունվեցին, եթե անգամ օնլայն հետևեինք էլ ազգային ժողովի նիստին, միևնույն է անհասկանալի էր, թե որ առաջարկություններն են ի վերջո նախագծի տեքստում տեղ գտել, որովհետև դրանից հետո այլևս նոր նախագիծը, եթե անգամ հրապարակվեց, գուցե դա հոկտեմբեր 5-ի գիշերը հրապարակվեց, երբ որ հոկտեմբեր 5-ին արդեն ազգային ժողովը ընդունեց նախագիծը եւ տվեց հավանությունը, բայց այս ժամանակահատվածում եղած տարբերակի հետ կապված էլ, երբ որ հասարակական կազմակերպությունները քննարկումներ էին կազմակերպում եւ բարձրացվում էին հարցեր, ասենք հենց մարդու իրավունքների բաժնի վերաբերյալ, եւ այդ քննարկումներին հրավիրվում էր մասնագիտական հանձնաժողովի ներկայացուցիչը, որպիսի մեր մտահոգությունները փարատվեին, մեր կասկածներին տրվեին հարցերին, տրվեին պատասխաններ, երբևէ հանձնաժողովականները չներկայացան այդ քննարկումներին, եւ այս նույն ֆորմատով մենք ինքներս առաջադրեցինք հարցեր, մեր հարցերը մնացին անպատասխան, հետո այդ հարցերի պատասխանը հիմա գտանք կամ ավելի վատ ձևով ձևակերպած գտանք նախագծի տեքստում։ Վերջին մի քանի անգամ քննարկումներին, գոնե մեկ անգամ, հանձնաժողովականները կարծես թե գնում են ընթարաջ քայլերի, գալիս են հանդիպումների, այստեղ էլ հասկանալի է նաև տրամաբանությունը, նախագիծը այլևս հաստատված է, նրանում փոփոխություններ անել հնարավոր չէ, բայց նաև այն մտահոգությունները, որ ազգային ժողովում հնչեցվեցին կամ մենք ունեինք եւ լսեցինք ազգային ժողովի ամբիոնից, էլի չհասկացանք հանձնաժողովը ինչ հիմնավորմամբ ընդունում կամ չեր ընդունում, բայց հիմա երբ որ նայում ենք արդեն հոկտեմբեր 5-ի հաստատված տարբերակը, տեսնում ենք, որ իհարկե բազմաթիվ խմբագրական փոփոխություններ եղել են, բայց էլի կան նորմեր, դրանց մասին կխոսենք ավելի ուշ երևի թե բովանդակային քննարկումը, որոնք իրենց ձևակերպումներով գոնե մարդու իրավունքի բաժնի հետ կապված ակնհայտ հետընթաց են, քան նախագծային տարբերակը կամ գործող սահմանադրության տարբերակը։ Այսինքն նախագծային տարբերակից էլ կան հետընթացներ։ Սրան քիչ անց անպայման կանրադառնանք։ Այս պայմանը պարոն Սաքունց կխնդրեմ ձեր գնահատականը, ինչպես արդեն Տիկին Տիգրանյանն էլ նկատեց, Վարդան Պողոսյանը փաստորեն նախագծի վերջնական խմբագրված տարբերակը ներկայացրեց քվեարկությունից մի քանի րոպե առաջ, պատգամավորներն էլ այն դրան ծանոթանալու հնարավորություն էին ունեցել ընդամենը 2 ժամ առաջ, այն դեպքում, երբ նրանց խոստացվել էր գոնե հոկտեմբերի 2-ին ներկայացնել։ Հանրություններ փաստորեն հնարավորություն ունեցավ այդ քվեարկությունից մի քանի րոպե առաջ տեղեկանալ կատարված
տասնյակից ավել շուրջ երկու տասնյակ կարևոր փոփոխությունների մասին, որոնց մեծ մասը ամեն դեպքում կարծեք թե դրանցում հաշվի առնված են հնչած մտահոգությունները։ Ձեր գնահատական այ հուլիսի 15-ից մինչև հոկտեմբերի 5-ը այս գործընթացին։ Ուրեմն արդեն իմ գործընկերները նշեցին ժամանակային այն խիստ սահմանափակումը, որ հանրությունը եւ մասնավորապես հասարակական կազմակերպությունները կամ փորձագետները ունեինք, որպեսզի հնարավորություն ունենային տեքստի վրա պատշաճ աշխատելու։ Սա մեկ, այսինքն, տեսեք, հանձնաժողովը աշխատում է 1 տարուց ավել, հանրությանը տրամադրվում է այդ 1 տարուց ավել աշխատանքի վրա շատ ավելի քիչ ժամանակ, որովհետեւ դուք հուլիսի 15-ին նշում եք, բայց վերջնական տեքստը օգոստոսի 21-ին է հրապարակվել։ Սա մեկ։ Երկրորդը, ինչքան էլ որ մենք մոռացության մատնենք, այնուամենայնիվ ես կուզենայի անդրադառնամ սրան որպես իրավական փաստաթուղթ, հա, իրավական ակտերի մասին օրենքը շատ հստակ ընդհացակարգ է նախատեսում, որ եթե որևէ նախագիծ ներկայացվում է, ասենք հանրությանը, կամ հետո ներկայացվում է օրենսդիր մարմնին, ապա այդ նախագծի հիմնավորումներում պետք է նշվի, թե որ հոդվածում ինչ փոփոխություն է կատարվում։ Մենք հիմա տեսնում ենք, որ անունը կոչվում է սահմանադրության փոփոխությունների նախագիծ, բայց գործող սահմանադրության որ հոդվածն է, որ հոդվածով փոխվում, կամ որ հոդվածի որ մասն է փոխվում, այդ իրավական պահանջները իրավական ակտերի մասին օրենքի ընդհանրապես չի պահպանված։ Սա ցանկանում եմ ամրագրել, որովհետև մեզ երբ որ մենք հարց ենք բարձրացնում, ասում են օրենքով շարժվեք, բայց հենց որ իրենք են ուրեմն ինչ որ քայլեր կատարում, ապա օրենքի վրա ընդհանրապես հաշվի չեն առնում, մեղմ ասած, հա, եթե չասեմ, որ ուրիշ տերմիներ օգտագործեմ։ Այսինքն, իրավական ակտերի մասին օրենքի խայտարակ խախտումներով տեղի ունեցավ ընդհանրակարգը։ Ավելին քիչ առաջ կարևոր բան նշվեց։ Վարդան Պողոսյանը որպես փորձագետ ելույթ ունեն, չէ՞, բայց վերջին հաշվով որպես հանձնաժողովի անդամ։ Բայց ինքը պետք է այդ փոփոխությունը նշվի, որ հազգերի ժողովրդներ, քննարկող քննարկման մասնակիցներ, որ հոդվածին որ փոփոխությունն է առաջարկում, որտեւ դա էլ պետք է, ուրեմն, падգամավորների կողմից օրինձրական կամ նախագծի վերաբերյալ փոփոխությունները առանձին կետերով նշվի, որը նույնպես մենք չունենք։ Այսինքն, մեր սահմանադրության, գործող սահմանադրության փոփոխությունների նախագծի ուղղությամբ աշխատանքները չեն համապատասխանել իրավական ակտերի մասին օրենքին։ Եվ վերջում մի կարևոր բան էլ։ Գիտեք, սա եզակի դեպքն է, ասենք, որ այսպիսի հարթակներ կան, որ կարողանում ենք իրազեկել։ Հանրային հերոստանգերությունը, որը պարտավորություն ունի բոլորիս արչև և ապահովելու նման քննարկումներ, մենք չենք տեսնում նման քննարկում։ Նախաձեռնություն չենք տեսնում։ Այսինքն, կա հստակ հասարակական սեկտորում մեկ տեսակետ, կա մեկ այլ տեսակետ։ Մենք տեսնում ենք նույնիսկ ազգային ժողովի այդ քննարկումում երկփերփված այս վիճակը, հա, և իշխանությունը ըստ էության ամրագրում է այդ երկփերփվածությունը։ Վենետիկի հանձնաժողովի իր մոտեցումներում հստակ սահմանում է փոխադարձ վստահության մտնոլորտի պայմաններում, ուրեմն փոփոխությունների գործընթացի իրականացման պահանջը, անհրաժեշտություն ավելի ճիշտ։ Մենք տեսնում ենք, որ ցավոք սրտի նման փոխադարձ վստահության մտնոլորտի պարագան չկա, ավելին ցավոք սրտի, նույնիսկ եմ կարծում, կապ չունի, թե այդ բարիկադներ ասածը քանի հատ են, բայց ոչ տարբեր տեսակի եւ տարբեր գույնի ոչերը իշխանության նախաձեռնության նկատմամբ առկա են եւ նրանց հետ երկխոսություն չկա։ Սա է միանշանակ։ Շնորհակալություն այդ ոչի բարիկադներից ամենաակտիվի ներկայացուցիչին, չեք անցկացնի նախաձեռնության ներկայացուցիչ պարոն Գրիգորյանն եմ ուզում ուղել խոսքս ձեր գնահատական գործընթացին եւ նաեւ ինչպես է գնահատում այն փաստը, որ որոշ նաեւ ընդդիմադիր падգամավորներ նշեցին, որ չի կարող որևէ փաստաթուղթ լինել իդեալական, խնդիր չկա, եթե այս փաստաթղթում կան թերություններ, ոչինչ, եթե կան, մեր թորները կուղեմ, հասարակապես Ալեքսանդր Արզումանյանը նման տեսակետ հայտնել։ Այ ինչպես է գնահատում այս կարևոր փաստաթղթի վերաբերյալ այսպիսի շտապողականության դրսևորումը եւ այսպիսի ընթացակարգով այս կարևոր հարցերը ընդունելը։ Շատ լավ, շնորհակալություն հրավերի համար։ Նախ մինչև հիմա խոսվեց, հա, որ ամեն ինչ շտապողական է կատարում, բայց չխոսեց ինչի համար է շտապողական կատարում։ Ես հենց ուզում եմ դրան անդրադառնամ։ Բոլորին հասկանալի է, ինչի է կատարում այս համանդրական փոփոխությունները։ Սերժ Սարգսյանը ներկայիս համանդրությունը սահմանափակում է երրորդ անգամ առաջադրվելու։
ու միակ ֆունդամենտալ պատճառը, որ սահմանադրական փոփոխությունները կատարում, կատարում է այդ նպատակը, որպեսզի Սերժ Սարգսյանը կարողանա մնալ իշխանությունում։ Մնացած տարբերակ ներկայիս գործող սահմանադրության դեպքում ինքը շատ խնդիրների առաջ է կանգնելու, հա, հանրապետականը բազմից խոսել է, որ հնարավոր է այս սահմանադրության շրջանակներում էլ Սերժ Սարգսյանը մնա իշխանության մեջ, սակայն ինքը շատ դժվարություններ ունի, նախ պետք է 2017 թվականի ազգային ժողովի ընտրությունները հաղթի երկուսակցություն, այնուհետև 2018-ին նախագահ թեկնածուն լինի հանրապետականից, նոր կարողանա վարչապետ ինքը դառնա, որպեսզի կարողանա իշխանության մեջ մնա։ Մնացած բոլոր դեպքերում բացառվում է ու շատ մեծ խնդիրների առաջ է։ Հենց սա է ֆունդամենտալ պատճառ, որով կատարում սահմանադրական փոփոխությունները, ու նաև հենց այդ պատճառով է, որ ամեն ինչ արագընթաց է կատարում։ Նայեք, ինչ հետաքրքիր բան էլ է կատարել Վարդան Պողոսյանը, հենց ազգային ժողովից ասել է, որ ընդունել է միայն այն առաջարկները, որոնք ընդունելի են Սերժ Սարգսյանի համար։ Այսինքն ամբողջ սահմանադրությունը փոխվում, մարդու իրավունքներից սկսած ամեն ինչի, ինչ փոփոխվում է միակ այն բանի համար, որ եթե ընդունել է Սերժ Սարգսյանը։ Այսինքն ոնց որ պարոն Սակունցը նշեց, օրենք չի հաշվի առնում, ոչ մի բան հաշվի չի առնում, հաշվի առնում եմ անձի ընդունելի կամ ոչ ընդունելի լինելը։ Սա ամենաֆունդամենտալ խնդիրն է ու ամենակարևոր խնդիրն է, որի պատճառով, որը նաև պատճառը հանդիսանում մնացած, այսպես ասած, վարկագծին արագ բերել սահմանադրական փոփոխությունները ազգային ժողով, արագ ընդունել, դնել հանրաքվեի ու նույնիսկ ժամանակ չտալ, որպեսզի հանրությունը պատրաստի դրա ու դրա մասին քննարկել։ Ինչ վերաբերում է, մեր թորները կշտկեն այս սահմանադրությունը, խորհրդային միության սահմանադրությունը տապալվեց որպես այդպիսի համակարգ, ոչ մի հնարավորություն չունեցավ այն բարեփոխելու, այս համակարգով ավելի շատ այդպիսի մի սիստեմա ստեղծում, հենց նույն կայուն մեծամասնության հետ կապված, հա, մենք կանցնենք մարդու իրավունքներին, տեղել կխոսենք, բայց ֆունդամենտալ բաներ կան, որ սխալ է դրված այս սահմանադրության դեմ, հենց այդ պատճառով էլ մենք դեմ ենք սահմանադրական փոփոխությունների և մենք փորձելու ենք պայքարել, որպես այս սահմանադրական փոփոխությունները չանցնեն, որովհետև իրանք մեծ վտանգ են պարունակել, ինչպես խորհրդային միությունը, ասենք, որոշեք կարողացավ 70 տարի գոյատել, հետո փլուզվեց այդ համակարգը, էլի հնարավորություն չի տրվում այսպիսի համակարգի դեպքում, երբ կա կայուն մեծամասնություն, կա միակուսակցական համակարգ, հնարավորություն չի տրվում, որպեսզի բարելավել, ինքը ավելի շատ ռեգրեսիվ է ու ամենամեծ խնդիր հենց այն է, որ մի մարդու համար է սահմանադրությունը փոխվում, այլ ոչ թե հանրային պահանջից ելնելով է փոխվում։ Շնորհակալություն, պարոն Իշխանյան, եթե իսկապես ընդունենք, որ այս փոփոխությունները իրագործվում էին Սերժ Սարգսյանի կամ հանրապետական կուսակցության իշխանության վերարտադրության նպատակով կամ ինչ-որ քաղաքական խնդիր լուծելու նպատակով կամ զուտ խորհրդարանական կառավարման համակարգը ավելի արդյունավետ դիտելով այդ համակարգին անցնելու նպատակով, այդ դեպքում ձեր կարծիքով որքանով էր անհրաժեշտ նման չափով փոփոխությունների ենթարկել նաև մարդու իրավունքների և հիմնարար ազատություններին վերաբերող դրույթները։ Ինչ կարիք կար նաև այդ, կարծեք թե ժամանակի ընթացքում իր նորմալ, հա, այսպես դրսևորված գործող սահմանադրության այս դրույթները փոփոխել։ Ինչու էին, այսինքն նկատի ունեմ, դա չէր կիրառվում, բայց որպես փաստաթուղթ կարծեք թե նորմալ է։ Կարծեք թե նորմալ է։ Ինչ կարիք կար դա փոխել և ձեր գնահատմամբ էլ ավելի վատթարացնել։ Լավ, լավ, ես ճիշտ ասած ես մի փոքր ուզում եմ բանավիճել նախորդ բանախոսի հետ, ինչ տեսակետից, որ եթե խոսքը վերաբերում է մենք մի հատ փակ շրջանի մեջ ենք, այսպես ասած, արատավոր շրջանի մեջ ենք, և եթե այս համանդրական փոփոխություններն էլ չլինեին, ի վերջո այս գործող սահմանադրությամբ Հայաստանում իշխանափոխություն չի իրականացվել։ Այսինքն ամեն անգամ այնպիսի ռեսուրսների հետ իրապետում իշխող քաղաքական ուժը, որ անդա վերարտադրվում է։ Այդ դեպքում ինչի համար էր այս սահմանադրական փոփոխությունը։ Ես համաձայնել եմ այդ մի հարցում, որ սա անհատական խնդիր էր, որովհետև ինչքան էլ ասեմ, որ գործող սահմանադրությամբ հնարավորություն ունի Սերժ Սարգսյանը մնալ իշխանության մեջ, դա բավական վիճելի հարց է։ Ինչու է վիճելի։ Որովհետև ի վերջո դա այն դեպքն էր, որ ինքը պետք է դառնար վարչապետ, դա էր դեպքը, և այդ ես գիտեմ, որ շատերը այդպես էլ ասում են, որ պարլամենտական ընտրություններում հաղթելուց հետո ով էլ դառնա նախագահ, նա կլինի վարչապետ, և քանի որ Հայաստանի կիսանախագահական երկիր է, էլ իշխանությունը կմնա իր ձեռքը, դա տեսականորեն է հնչում, բայց իմանալով, որ Հայաստան նախագահ ունի ինչ լիազորություններ, ինչքան էլ կիսանախագահական ասենք, ի վերջո իրավապահ մարմինները դատական համակարգ կամ ոչ նախագահի ձեռքում են, բացի գործադիրից, եթե անցնի մեկին, և իմանալով Հայաստանի քաղաքական ուժերի բնավորությունը 98 թվականից սկսած շատ արագ
ամբողջ իշխանությունը կանցնի նախագահի ձեռքը եւ Սերժ Սարգսյանը շատ արագ պաշտոնակ կլինի։ Եվ սա շատ լավ գիտակցում է նա, եւ այս դեպքում սահմանական փոփոխություններից նրա համար էին, որպեսի արդեն առանց գործող նախագահ ունենալու հսկայական լիազորություններով ինքը լինի վարչապետ։ Այսքան այստեղ ես ցավոք սրտի ես չեմ տեսնում գործող սահմանադրությամբ իշխանապահության հնարավորություն, ուղղակի սա արվում է էլի իշխանապահություն չի լինելու, բայց սա արվում է մեկ մարդու համար, իր համար, որ ինքը մնա իշխանության մեջ, որովհետև շատ դժվար է Հայաստանում այդ ավանդույթը չկա, որ իշխանություն հսկայական լիազորություններ ունեցող մարդը կարողանա համակերպի, որ արդեն իր ժամանակն անցել ուրիշը պետք է լինի իշխանության։ Դրան չհամակերպեց ոչ Լևոն Տեր-Պետրոսյանը, ոչ Ռոբերտ Քոչարյանը, եւ հիմա չի համակերպում Սերժ Սարգսյանը։ Եվ ի տարբերություն նախորդ երկուսին ավելի խորամանկ կայլի է դիմում։ Այսպես ասենք, սա նպատակը սա է։ Սա քաղաքական մասով ամեն դեպքում ես ուզում եմ մեր զրույցը բերեմ մեր այսօրվա թեմայի հունը, ինչ կարիք կար մարդու իրավունքների վերաբերյալ դրույթներում այսպիսի վիճահարույց փոփոխություններ կատարել այդ դեպքում։ Ինչով էին այդ գլուխները խանգարում ձեր նշած նպատակի իրավունքին։ Անկեղծ ասած, ես էլ ճիշտ ասած լավ չեմ հասկանում, որովհետև առանձնապես որևէ բան չի փոխվում, կարող էին այդ դեկլարատիվ մասը պահել որպես դեկլարացիա, որը չէր գործում, եւ այդպես էլ կարող էր շարունակել մնալ։ Ինձ համար էլ է դա անհասկանալի։ Երևի չգիտեմ, ճիշտ ասած չգիտեմ, դա պետք է իրենց հարցնել, որտեվ իսկապես ես չգիտեմ, գուցե բյուսները կարողանան պատասխանել, որտեվ կարող են այդպես գեղեցիկ դեկլարացիա գրել եւ ինչպես այսօրվա սահմանադրությունը ինչպես դուք նշեցիք չգործեր։ Ինչու համար էր պետք այդ աղմուկը բարձրացնել, ես չեմ հասկանում։ Ես ի զույլ կտակ լսենք պարոն Սակունցին, պարոն Սակունց դուք ունեք այդ հարցի պատասխանը։ Երբ որ մենք նայում ենք տեքստը, կարդում ենք տեքստը, պարոն Իշխանյանը շատ տեղին հիշատակեց հայ առաքելական Սուրբ Եկեղեցու վերաբերյալ դրույթը, որը ըստ էության ինքը ամրագրում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ հոգևոր ոլորտում մենաշնորային դիրքը։ Երբ որ նայում ենք Կայուն մեծամասնության, ուրեմն այդ մյուս ինստիտուտը, քաղաքական ոլորտում ամրագրում է մեկ կուսակցական համակարգի մենաշնորը։ Ձեր կարծիքով ներողություն, փոփոխված տարբերակով էլ է 89-րդ հոդվածը դա միանշանակ ամրագրում։ Ուրեմն կատարված փոփոխությունները չեն բավարարում։ Ես պետք է հիշատակեմ մեր կողմից տարածված սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ գնահատականը, որտեղ շատ հիմնավոր ներկայացրել ենք այսօրվա գործող կուսակցությունների ֆինանսական, նյութական ռեսուրսների համեմատությունը, եւ 3 առնվազն 3 անգամ Հայաստանի հանրապետական կուսակցությունը իր այդ ռեսուրսներով գերազանցում է մնացած բոլոր պարլամենտում ներկայացված կուսակցությունների միասին վերցրած։ Սա դե ֆակտո փաստացի մի կուսակցական համակարգ եւ իրավիճակն է տեսնում ենք, որովհետեւ մի 10 հոգով ասենք, թե ընդհանրենք դեմ են քվեարկում, կամ Եվրասիական տնտեսական միության ընդհանրենք 7 հոգի են դեմ քվեարկում, բացարձակ մեծամասնության, Կայուն մեծամասնության ինստիտուտը ինստիտուտին տրվում է իրավական հիմնավորում, այո։ Բայց այստեղ շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ նույնիսկ տերմինոլոգիան, բառերը, որոնք օգտագործվում են այս տեքստի մեջ, ինքը հարմարեցված է, որպեսզի այսօրվա գոյություն ունեցող փաստացի իրավիճակը սահմանադրական ամրապնդում ունենա եւ հոգեոր ոլորտում եւ քաղաքական ոլորտում։ Սա կոչվում է կրոնապետություն։ Երբ որ եկեղեցին եւ թագավորը միասին իշխում են ամբողջ ուրեմն երկիրը, հա՞։ Հիմա այդ կոնտեքստում բնականաբար չի տեղավորվում մարդու իրավունքների այն դրույթները, որոնք ամրագրված են։ Գիտեք, գրքները Գեզրուսեն այդ բառը պետք է օգտագործեմ, պամինյալի շիլը նամիլը։ Այսինքն չենք ասում, այս գործողներ մի բանի պետք չի, բայց այն ինչ որ առաջարկում են, նա ընդհանրապես անտանելի է, պատկերացնել ընդհանրապես չի տեղավորվում։ Հասկանալի է ինչ մասին է խոսքը։ Եվ այդ պարագայում իհարկե մարդու իրավունքների այն վերաբերյալ օրինակի համար պետք է նշեմ, սահմանադրական նորմերի անմիջական գործողության սկզբունքը հանվում է։ Գործող սահմանադրությամբ սահմանադրական նորմերը ոչ միայն բարձրագույն իրավաբանական ուժ ունեն, այլ նաև անմիջականորեն կիրառելի են։ Ինչն է նպատակը, որ փոփոխություններով վերստին ամրագրում է, որ բարձրագույն իրավաբանական ուժ ունեն, դա շատ զարմանալի կներ, եթե գոնե դա չամրագրվեր, բայց անմիջական կիրառելիության սկզբունքը եւ այդ իրավունքը հանվում է, այսինքն ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, քննիչի մոտ ասում եմ, ելնելով սահմանության այսինչ հոդվածից ես իրավունք ունեմ լրելու, ասում եմ, քննիք սահմանության չի ճանաչում, որ դուք սահմանական նորմ անմիջականորեն կիրառեք, միչեվ դա օրենքով չսահմանվի կամ օրենքով չկարգավորվի, դուք իրավունք ունեք սահմանական նորմը կիրառել։ Այսինքն սա այստեղ նաև իրավունքների բլոկում բացառությամբ այդ մի քանի փոփոխությունների կյանքի իրավունք, ինքնաբոխ հավաքների, որոնք, ի դեպ ես ասեմ, խորհրդային միության սահմանությունը նույնպես հստակ հրճակվում էին այդ իրավունքները։ Բայց մի հատ հոդված կար, 6-րդ հոդվածը,
որը իջիք էր դարձում եւ դարձում էր դրանց հրճակագրային նշանակություն էր տալիս, հա? Եվ հիմա այս սահմանադրությունը հրճակագրային բովանդակություն է հաղորդելու, նույնիսկ եթե եվրոպական, հա, ամբողջ կոնվենցիայի բանը դնեն։ Չնայած այստեղ նաեւ ուրիշ նահանջ կա։ Ժողովրդավարական հասարակության պայմաններում պետք է նրա անհրաժեշտությունից բխիր իրավունքների առանձին սահմանափակումները, դա նույնպես հանված է արտակար կամ չգիտեմ իրավիճակներում եւ այլն ռազմական դրության մեջ կամ ինչ-ինչ նկատառումներ զննելով առանձին իրավունքներ կարող են սահմանափակվել ժողովրդավարական հասարակության անհրաժեշտությունից զննելով, ընդհանրապես դա էլ է հանված։ Մաչիչում անհրաժեշտությունից, այսինքն դուրս է գալիս, որ անհրաժեշտությունը բխում է իշխանության շահերից, իշխանությունն է որոշելու, թե ինչ որտեղ է սահմանապակելու։ Իդեպ մի կարևոր հանգամանք էլ, փառք ասում ենք հասցրեցինք տարածել մեր հայտարարությունը այն մասին, որ գործող, այսինքն որ կներեք, այս փոփոխությունների նախագիծը իրավունք չունի դրվելու հանրաքվի։ Հանրաքվի մասին դրան կան քիչ անց ձեր ժամանակը սպառվել է, անպայման այդ հարցին կվերադառնանք։ Ես հիմա պիտի խնդրեմ ձեզ, Տիկին Տիգրանյան, դուք ձեր նախորդ խոսքում նշեցիք, որ կատարվել են փոփոխություններ մարդու իրավունքների վերաբերյալ գլխում, որոնք էլ ավելի են վատթարացնում իրավիճակը ի համեմատ գործող փաստաթղթի եւ ի համեմատ նախագծային սկզբնական տարբերակի։ Պիտի խնդրեմ ձեզ թվարկել այդ փոփոխությունները, քանի որ անկեղծ ասած հետեւել այդ Վարդան Պողոսյանի ներկայացրած փոփոխություններին տպավորություն էր, որ ամեն դեպքում հանձնաժողովը ականջալուր է եղել եւ մի քանի դրույթներում կատարել է դեպի դրական ուղղվածության փոփոխություններ։ Ես նկատի ունեմ սեփականության իրավունքի մասին 58-րդ հոդվածը, որով այսուհետ, այսինքն վերադարձվում էր գործող կարգին, որ միայն դատարանի վճռով, 44-րդ հոդվածը հավաքների հետ կապված, որ համվում էր իրազեկման պարտադիր նորմը, դատական ուրեմն ակտերի հետադարձ ուժի հետ կապված, որտեղ միանշանակ ֆիքսվում է, որ մեղմացնող օրենքները հետադարձ ուժ ունեն, այսինքն կան մի քանի նման դրույթներ, որոնք կարծեք թե ամեն դեպքում դեպի դրական ուղղությամբ խմբագրումներ էին։ Նշեք, որոնցով է ավելի վատթարացել համեցեք։ Ես փորձեմ մի քանի հոդվածներով առարկայական նշել, ինչու նաև, ինչու հետթացը հիմա էլ նաև կա, բայց նաև անդրադառնամ ձեր հարցին, թե ինչու մարդու իրավունքի բաժինն էլ վերանայվեց։ Ի վերջո, եթե նպատակ են դնում նոր սահմանադրություն գրելու կամ փոփոխություններ անելու, չեն կարող հիմնավորել, որ ինչ-ինչ պատճառներով մենք փոխում ենք միայն կառավարման բաժինը։ Դրա հետ զուգահեռ, եթե հիշում եք, առաջին եւ երկրորդ հայեցակարգերում հրճակվում էր, խոսվում էր այն մասին, որ գործող սահմանադրությունը, մարդու իրավունքների բաժինը այնքան վատ է ձևակերպել, որ դասական իրավունքները խառնվել են սոցիալ իրավունքների հետ, եւ պարոն Սաքունցի նշած սահմանադրական նորմերի անմիջական գործելու սկզբունք նորմը խախտվում է։ Այսինքն սահմանադրական նորմերը հիմա էլ հանեցին, որ անմիջական գործող նորմեր են, ինչը նշանակում է, որ եթե մարդը տեսնում է սոցիալական իրավունք դասական իրավունքների կողքին, ասենք կյանքի իրավունքի կողքին, տեսնում է աշխատանքի իրավունք կամ առողջության պահպանման իրավունք, ըստ հանձնաժողովականների, մարդու մոտ առաջանում են անիրականանալի սպասելիքներ պետությունից, պետությունը չի կարող բնականաբար ապահովել այդ սոցիալական իրավունքները, հետևաբար այդ իրավունքները հանվեցին, գրվեցին նախագծի երրորդ բաժնում որպես առանձին իրավունքներ և տվեցին դրանց երաշխիքները, օրենսդրական երաշխիքները, բայց ինչը մնաց երկրորդ գլխում որպես մարդու իրավունքներ, ամենապարզագույն հոդվածից եթե ասեմ, այս հոդվածը շատ քնարկվեց նաև ազգային ժողովում, արժանապատվությունը մարդու, որը գործող սահմանադրությամբ համարվում է բարձրագույն արժեք, մարդը եւ նրա արժանապատվությունը։ Հիմա մարդը համարվում է բարձրագույն արժեք ըստ նախագծի, իսկ արժանապատվությունը նրա անկախտելի իրավունքների եւ ազատությունների հիմքն է։ Հետո էլ մեկ այլ հոդվածով նշվում է, որ պետությունը սահմանափակված է մարդու հիմնական իրավունքներով։ Այս հոդվածի տակ փորձում են հիմնավորել, որ որովհետև անկախտելի հիմքն է արժանապատվությունը, պիտի դիտարկել այդ կոնտեքստում, բայց եթե ասելիքը կարելի է ձևակերպել ավելի պարզ, եթե տեսնում է, որ պետությունը սահմանադրության մակարդակով ճանաչում է իր արժանապատվության իրավունքը, բնականաբար այդ իրավունքը ունենում է նաև դատական պաշտպանվածության, սահմանադրական պաշտպանվածության շեմ է ստանում։ Մյուսը, որ ակնհայտ այսպես հետընթաց է կամ սահմանափակող գործող սահմանադրության հետ եւ նախագծային մի տարբերակի հետ, որ 39-րդ հոդվածում սահմանված է, որ մարդու ազատ գործելու իրավունքը, ներկա սահմանադրությունը շատ պարզ
մատչելի հայերենով հրճակում է, որ յուրաքանչյուր ոք ազատ է անելու այն, ինչը արգելված չէ օրենքով։ Այս նախագիծը, որ ընդունվեց, ձևակերպում է, որ մարդը ազատ է անելու այն, ինչը չի հակասում, ինչը չի խախտում այլոց իրավունքները, եւ չի հակասում սահմանադրությանը եւ օրենքներին։ Այս եւ չի հակասում սահմանադրությանը եւ օրենքներին ձևակերպումը նոր է մտել նախագիծ, այսինքն քվեարկված տարբերակով։ Ինչո՞վ է դա վտանգավոր եւ որքանով է հակասում միջազգային ընդունված։ Սա նշանակում է, որ ցանկացած գործողություն, որը մարդը կանի, կարող է սահմանափակվել վկայակոչելով սահմանադրությամբ ամրագրված սահմանադրական կարգի հիմունքները, որ ասակ իմ ազատ տեղաշարժը չխախտի սահմանադրությամբ ամրագրված որևէ սկզբունքին կամ որևէ օրենքով ամրագրված դրույթին։ Ինչքան սահմանափակման շրջանակներ նեղանում են, մարդու ազատ գործելու հնարավորությունները բնականաբար դրանից նեղանում են։ Կամ դուք խոսեցիք դատական համակարգում դրական փոփոխության հետ կապված, ես դատական ակտերի հետադարձ ուժի հետ կապված 73-րդ հոդվածը, դատական ակտերի հետ կապված, եթե ընդունում ենք, որ դա իսկապես դրական տեղաշարժի առաջընթաց, բայց ապացույցների թույլատրելիության պարագայում նորից այդ հետընթացը մնացել է, չնայած նորմը ենթարկվել է խմբագրական բովանդակային խմբագրական փոփոխության, բայց նորից մնացել է հիմնական իրավունքների խախտում ձեռքբերված ապացույցներն են անթույլատրելի։ Այսինքն այնինչը իմ հիմնական իրավունքը չէ, այսինքն ես արդեն նշեցի, որը իմ հիմնական իրավունքը չէ, ենթադրենք բնականի իրավունքը իմ հիմնական իրավունքը չէ, այդ իրավունքը խախտելով ձեռքբերված ապացույցը կարելի է դատավարության ընթացքում ճանաչել թույլատրելի ապացույց, բնական է, որ այստեղ կա ակնհայտ հետընթաց, ոչ թե հետընթաց։ Մարդու իրավունքների բաժնի հետ կապված ես անդադար նշել եի եւ նախագծային տարբերակում եւ նաեւ այս ընդունված սոցիալական իրավունքների հետ կապված չպաշտպանվածությունը։ Այլ բան է, որ գործող սահմանադրությունն էլ ուներ թերություններ, ասենք աշխատանքի իրավունքի չամրագրման դեպքում, բայց նաև այս նախագիծը առաջ գնաց եւ հիմա հաստատված տարբերակում, որովհետեւ մարդը չի տեսնի ոչ բնականի իրավունք, ոչ առողջությունը պահպանելու իրավունք։ Այսինքն 80-րդ հոդ, 86-րդ հոդ, 86-րդ հոդվածով պետության պարտավորությունների մասին այդ գլխում չկան այդ տարբերակում։ Դրանք պետության պարտավորությունները չեն, եթե 86-րդ հոդվածի վերնագիրը նայենք, դրանք պետության նպատակներն են, ընդ որում այնպիսի նպատակներ են, որոնք ավելի շատ խնդիրներ են, եւ այստեղ պետությունը չի դրել ապահովելու կամ զարգացնելու իր գործառույթը, դրել է ուղղակի խթանելու այդ ոլորտերը, նա խթանում է։ Շատ լավ, շնորհակալություն, մենք իհարկե այդ թվարկմանը կվերադառնանք, այս պահին լսենք նաեւ պարոն Գրիգորյանին, որն էր նպատակը նաեւ այս գլուխները փոփոխության ենթարկելու եւ այդ փոփոխությունները ինչպեսին են ձեր գնահատմամբ։ Օրինակ ինչ են նաև փոփոխություններ որոշակի կատարել, իմ տպավորությունն եմ ասում, եթե նկատել եք, շատ արագ էին ամեն ինչ կատարում, նույնիսկ սահմանադրության կեսը հրապարակեցին, հա, Հայաստանում այդ փայ մտնելու 50% ինստիտուտը, քանի որ ամրապնդվել էր, 50% ամեն ինչ 50%-ով էր կատարում, եւ նույնիսկ սահմանադրությունը որպես ամբողջական փաստաթուղթ հրապարակվեց կեսը, հուլիսի 15-ին, երբ որ հրապարակվեց կեսը, այն մյուս կեսը հրապարակվեց օգոստոսի սկզբին, չնայած ասում էին օգոստոսի 4-ին։ Հա, 4-ին ասում էին, որ օգոստոսի 1-ին են հրապարակելու, նշանակում որ իրենք շատ արագ ուզում են, ցանկություն ունեն աշխատել, բայց ժամանակը չեն հասցնում։ Իդեպ պարոն Ղազինյանը, որը հանձնաժողովի անդամ էր, իր անկեղծությունը նաև բացահայտեց, որ իրենք ամեն ինչ արագի մեջ են կատարում, դրա համար չէին հասցնում, ինքը ասաց, որ իրեն ժամանակ էին տվել մինչև օգոստոսի 1-ը, բայց հանկարծ հուլիսի 15-ին հրապարակվեց սահմանադրական փոփոխությունները, 50%-ը մնացածը պահվեց հետո։ Այսինքն իրենք հրապարակել են մի բան, որը նաև որոշակի շտկումների կարիք ուներ, ընթացքում շտկումներ են կատարել ու ավելի շատ համապատասխանեցրել են իրենց պահանջին, ոչ թե հանրության պահանջին, հա, ասես որ խոսում ենք մոնոպոլիաների հաստատումը, դեֆակտո գոյություն ունեցող համակարգը փորձում են, քանի որ սահմանադրությունը դեֆակտո գործող համակարգը հակասում են իրար, հա, նույն հանրապետականի մոնոպոլիան, իրենք փորձում են փոխել սահմանադրություն, որպեսզի սահմանադրությունն էլ համապատասխանի դեֆակտո գործող այդ մոնոպոլիային, որովհետև այդ հակասությունը 89-րդ հոդվածը, որով այդ մոնոպոլիան պետք է որ ամրագրվի, ամեն դեպքում որոշակի փոփոխության ենթարկվեց եւ արդեն դա այսպես ուղիղ պահանջ չի լինելու, թողնվելու է ընտրական օրենսգրքին։ Ուղիղ բան, ինքը ասում է, որ ընտրական օրենսգրքում անպայման պետք է լինի, այսինքն օրենս իրանք դա փորձում են, այսպես ասած, իմ համար դա նույնպես նենգափոխություն է, եթե հոդվածը կարդակ, դե ասում է, որ օրենքով պարտադիր դա պետք է լինի, այսինքն սահմանադրական նորմա դառնում պարտադիր օրենքում դա ունենալը, դե որևէցե փոփոխություն չի կատարել, բարախաղի, հա, բարախաղի փոփոխություն է կատարել, որտեղ սահմանադրական պահանջ է դարձել կայուն մեծամասնությունը։
Սամանդրությունը երաշխավորում է, որպեսզի օրենքում լինի, այսինքն օրենքը չի կարող հակասի, որ մեծամասնություն չի, այսինքն կայուն մեծամասնություն իրենք ամեն դեպքում պայլ են, չնայած Վենետիկի հանձնաժողովի գեզրակացություն, չնայած բոլորին դեմ լինել, այս հանրության դեմ լինելը մեծ քննադատության այդ հոդվածը, իրենք փոփոխություն են բառախաղ են կատարել, պահանջը թողել են, այսինքն օրենքում դա լինելու է, իսկ չի կարելի։ Ի վերջո տեսանք, որ այդ հանրությունը ներկայացնող քաղաքական ուժերը խորհրդանում 104 կողմով հաստատեցին այդ նախագիծը եւ ընդհանրապես 10 հոգի դեմ հանդես եկավ նախագծին, այնպես որ նայեք, մի բան եմ ասեմ, ինձ թվում է հանրությունն ու ազգային ժողովը իրարից շատ հեռու են, ես պարզապես հետազոտության արդյունքը APR գրուպի կատարած հետազոտության արդյունքները ցույց են տալիս, որ հանրության 61%-ը գտնում է, որ սահմանադրական փոփոխություններ պետք չէ, 15%-ն էլ կասկա չգիտի պետքա թե չէ, այսինքն բացարձակ մեծամասնության մեջ նման պահանջ չկա, 75%-ը 76%-ը, իսկ ազգային ժողովում լրիվ դրա հակառակ պատկերն է, ինչը նշանակում է, որ այդ ազգային ժողովը ինչը սահմանադրական պահանջա, որ հանրությանը պետք է ներկայացնի, չի կատարում, զուտ է դա խնդիրը, այսինքն այդ բանն էլ, հա, որ ազգային ժողովը դա ցույց է տալիս, որ կա կոնսենսուս, ես չեմ համարում, որովհետև այս խնդիրը կա, ներկայացվածությունը ռեալ ապահոված չէ։ Շնորհակալություն, պարոն Իշխանյան, ամեն դեպքում եթե փորձենք լինել օբյեկտիվ, մենք կարծեմ մեր նախորդ բանավեճերի ընթացքում էլ անդրադարձել ենք եւ կարծեմ հենց ձեզ հետ առիթ ենք ունեցել այդ վիճահարույց զրույցներին մարդու իրավունքների հետ կապված, եւ օրինակ տեսեք կյանքի իրավունքը, որը ի սկզբանե շատ վատ տարբերակով էր ներկայացված, եղավ քննադատություն, հանձնաժողովը փոխեց, սեփականության իրավունքը արդեն հիշատակեցի, եղավ քննադատություն, փոխեց, հետադարձ օրենքների ուժի վերաբերյալ եղավ քննադատություն, փոխեց, ազգային ժողովի նախագահի պաշտոնավարման հետ կապված եղավ քննադատություն, փոխեց, նախագահին ընտրիչների ժողովի ընտրության հետ կապված եղավ քննադատություն, փոխեց, տեղական ինքնակառավարման մարմիններում օտարերկրացիների ընտրվելու հետ կապված հնչեցի մտահոգություններ, փոխեց, այսինքն ամեն դեպքում կա որոշակի ցանկ, եւ եթե փորձենք օբյեկտիվ լինել, չեն կարող չնկատել, որ բավականին թվով դրույթներ ամեն դեպքում փոխվեցին։ Այ դուք չեք տեսնում որևէ դրական առաջընթաց այդ առումով։ Շնորհակալություն, ինձ համար բավականին դժվար է ընդհանրապես խոսել, ինչու համար, որովհետև ի տարբերություն գուցե ներկաների, ես 90-ական թվականներից կողմ եմ եղել պարլամենտական համակարգի, եւ այս տեսակետից կարծես թե հիմա որ նիվախոս լիներ, ինձ կարող էր ասել, բայց դուք կողմ եք, ինչի՞ եք հիմա դեմ։ Հիմա ես փորձեմ բացատրել, սկզբից այդ մասին ասացի, եւ այստեղ եթե իհարկե բանախոսի արմնի ասացները ճիշտ էին, որ Հայաստանի բնակության 61%-ը չի ուզում սահմանադրական փոփոխություններ, դա բավական, հա, եթե ճիշտ է, ես ասում, եթե ճիշտ է, բավական տխուր է, որովհետեւ խոսքի չի գնում այս փոփոխությունների մասին, այլ ես կուզենայի, որ մեր հասարակությունը այնքան գիտակից լիներ, որ հասկանար, որ այս գործող սահմանադրությունը սահմանադրությամբ մենք զարգացման հեռանկար չունենք, եւ ոչ էլ իշխանապողության հեռանկար ունենք, այսինքն ես կուզենայի, որ լիներ ճնշումը սահմանադրական փոփոխությունների լինել ներքևից, ոչ թե իշխանության ցանկությամբ, եւ մի առիթով ես ասել եմ, որ ես չգիտեմ որևէ պետություն կամ որևէ իշխանավոր, թողին ցույց տան, ես ասել եմ նաեւ հանձնաժողովի անդամներին, որ ինքը իշխանությունը իր ցանկությամբ իր իշխանությունը սահմանափակում եւ իշխանության տարանջատում է անում, եւ հանկարծ այդ ո՞նց եղավ, որ այս մեր իշխանությունները հանկարծ այդքան բարիացան եւ որոշեցին իշխանության տարանջատում անել եւ վերել պարլամենտական համակարգի։ Բացատրությունը ես նախորդ իմ ելույթի մեջ ասացի, ինչու էր, ինչու համար դա եղավ, եւ այստեղ մի կարեւոր հարց կա։ Գիտեք, ես այսպես ասեմ, սոցիալիզմի գաղափարը ընդհանրապես շատ գեղեցիկ գաղափար է, եւ ես շատ եմ հարգում այդ գաղափարը, խորհրդային միությունը վարկապետեց այդ գաղափարը։ Սոցիալիզմը դարձեց բռնապետություն եւ դարձ ստալինիզմ, եկեմ հիշում սոցիալիզմ ասելով։ Երբ որ մենք անկախություն ստացանք, Հայաստանի իշխանությունները հրճակեցին իրենց հավատարմությունը մարդու իրավունքների ժողովրդավարական արժեքներին, եւ այդ 25 տարվա մեջ այդ արժեքները վարկաբեկվեցին։ Հիմա ես լուրջ անհանգստություն ունեմ, համարի համոզված եմ, որ վերևից պարտադրվող այս համանդրական փոփոխությունը վարկաբեկելու է պարլամենտական հանրապետության հասկացողությունը։ Ասեմ ինչու, որովհետև այդ բոլոր, ես հաճախ, երբ որ խոսում եմ մարդու իրավունքների մասին եւ մեր համանդրության մասին, եւ երկրորդ գլուխը, որը մարդու իրավունքներին է վերաբերում, որ ես մի առիթով ասի եւ դուք էլ շեշտեցիք, որը զուտ դեկլարատիվ հրճակագրային բնույթ է կրում, եւ ես ասում դա մոռանանք, պատրենք նույնիսկ, տեսնենք թե ինչպես են ձևավորում իշխանությունները, կա իրական իշխանության տարանջատում թե ոչ, դատական իշխանությունը անկախ է թե ոչ, ոչ։ Հիմա արդյոք այս համանդրական փոփոխությունները դա երաշխավորում են, այ դրան անդրադառնանք։ Պարլամենտական հանրապետությունը նախատեսում է հետևյալը,
որ ընտրությունների արդյունքում պարլամենտում ստեղծում է կոալիցիա, եթե որևէ մեկը մեծամասնություն չի ունենում 50% + 1, սա է նախատեսում։ Եվ այդ կայուն մեծամասնություն կոչվածը դա խաթարում է ընդհանրապես ժողովրդավարության հասկացողությունը։ Ես փորձեմ բացատրել։ Հաճախ ասում եմ, որ գիտեք ինչ կա, կայուն մեծամասնության համար այն փոքր կուսակցությունը, որի հետ պետք է կոալիցիա ստեղծել, այդպեսի բացատրություն եմ բերում, նա կարող է պարտադրել շատ բարձր բաներ, երբ որ ինքն ունի քիչ տոկոս։ Շատ լավ, բայց այդ պետք է լինի։ Ես ուզում եմ հիշեցնել Գերմանիայի պատմությունը, Գերմանիա Հանրապետության Գերմանիայի պատմությունը, երբ որ հիմնական երկու մեծ ուժերը, սոցիալ-դեմոկրատական եւ քրիստոնեա-դեմոկրատական ուժերը, որևէ մեկը ունենում էր մեծամասնություն, բայց ոչ բացարձակ, եւ ազատ դեմոկրատների հետ կոալիցիա էր ստեղծում։ Ազատ դեմոկրատները փոքր ուժ էին, բայց նրանք պարտադրում էին արկոսնախարարը, որ իրենց է պետք է լինի։ Հիմա այս սահմանադրությամբ, երբ որ դրել են 89 հոդված եւ Վենետիկի հանձնաժողովի պահանջով մի փոքր փոփոխեցին, միևնույնն է, դուք պատկերացրեք, այդ միևնույնն է լինելու երկրորդ փուլ։ Դուք պատկերացրեք երկրորդ փուլում, այսինքն առաջին փուլում հաղթող մեծամասնություն ունեցող, բայց ոչ 50% + 1 հանրապետական կուսակցությունը, ինչ որ մի կուսակցություն պարտադրում է, ասում է, համաձայնեմ, եթե այս նախարարներն ունենք, բայց այս ասենք արդարադատության նախարար, բայց իշխող ուժի համար այս նախարարությունները էական են, եւ նա ասում է, չեղավ կոալիցիա, գնում ենք երկրորդ փուլ, երկրորդ փուլում կեղծել ավելի հեշտ է, մենք ունենում ենք մի կուսակցության կողմից ղեկավարվող իշխանություն կուսակցական, եւ այստեղ դատական համակարգին եմ ուզում անդրադառնալ, ես վերջինն եմ ուզում ասեմ, որ չխոսեմ, կներեք ժամանակի մի քիչ չարաշահում եմ, կներեք, մի փոքր ավել եմ, բայց նախագծով ասում եմ, որ կարող է լինել, դեք ոնց է, այո, հասկանում եմ, բայց դուք պատկերացրեք, հաղթել է ունեցել 40-ից 50% հանրապետական կուսակցությունը իր ռեսուրսներն օգտագործելով, ես շեշտում եմ, իր ռեսուրսներով ունեցել է այդքան, բայց ոչ 50% + 1, որևէ կուսակցություններ, ես չեմ ուզում ուրիշ կուսակցության անուն տալ, գնում եմ բանակցությունը կոալիցիա ստեղծելու, այդ բնականաբար այդ կուսակցությունը կուզենա գոնե երկու կամ երեք նախարարներից կուզենա մեկը լինի կարևոր նախարարություն, բայց այդ կարևոր նախարարությունը իշխող ուժի համար շատ կարևոր է, եւ կոալիցիա չի ստեղծում, ոչ իրախորժակը սահմանափակվի, եւ ոչ այլ կարևոր նախարարի պորտֆելը, ոչ կգնան երկրորդ փուլի հետո կհարավիրենք, ասեն, «Այլ ես նախարարությունը քեզ տամ, բայց ունենալու բացարձակ իշխանություն»։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հիմա չկներեք, ես դատականին եմ ուզում հանդրադառնալ, ամենակարևոր խնդիրը, որ մարդու իրավունքների մասին ենք խոսում։ Հիմա տեսեք, սահմանադրության մեջ դատական համակարգը, եթե դու առանձին ես նայում դատական համակարգի ձևավորումը, թվում է, թե բավականին լավ է գրված, ես ձեզ անկեղծ ասեմ, որովհետև ի վերջո կարծես թե բացի վճռաբեկ դատարանի անդամների քվեարկելուց, որը շատ վիճահարույց է, մնացած հարցերը կարծես թե կարգավորված են, որակյալ մեծամասնությամբ նշանակում են բարձրագույն արդարադատության խորհրդի անդամները, եւ կարծես թե գործող սահմանադրությունից ավելի մեծ երաշխիքներ են տալիս դատական անկախությանը, բայց մի շատ կարևոր բայց կա, դա էլի գալիս է 89 հոդված, առանձին չէ պետք է նայել այս երկուսը, 89 հոդվածով երկրորդ փուլի արդյունքում արդեն քաղաքական ուժը ունենում է ոչ թե 50%, այլ 60%-ից ավելին, որը 3/5-րդն է, այսինքն այդ 3/5-րդով իրենք նշանակում են արտարադատության խորհրդի անդամներին, այսինքն էլի մի կուսակցական, եւ վճռաբեկ դատարանի անդամներն էլ ընտրվելուց 3/5-րդը, որը էլի արդեն 60%-ն է կազմում կամ ավելին, արդեն դատավորները կախված են լինում հստակ, հատկապես վճռաբեկի, որ ամենակարևորացյանը, լրիվ կախված են լինում քաղաքական կուսակցական ուժից, այսինքն մենք ունենում ենք առաջին հայացքից թվացող, թե դա ձևավորված է, ես առաջարկություն արեցի, որ այդ 3/5-րդը փոխեն, դարձնեն 3/4 կամ 4/5-րդ, որ իսկապես որակյալ մեծամասնություն լինի, ոչ թե լինի մի քաղաքական ուժի որոշումը 89-րդ հոդվածին համաձայն, այսինքն մենք ունենում ենք псևդոպարլամենտական հանրապետության մի տարբերակ, ես մտածում եմ այդպեսին կունենանք, եւ ինձ ամենաշատ անհանգստացնում է այդ հանգամանքը, որ իսկապես պարլամենտական համակարգը, որը ենթադրում է իշխանության տարանջատում, դա նույնպես կվարկաբեկվի այս տարի։ Շնորհակալություն, համեցեք։ Նախ, երբ որ քննարկում է պարլամենտարիզմն, լավ թե նախագահական, կիսանախագահական։ Մենք ամեն դեպքում ինչպես ես, մենք շեղվում ենք մարդու իրավունքների, կարևորը դրանից քաղաքական դա, բայց դա մարդու իրավունքները, հենց դրանով է կարևոր հասկանալու համար։ Նայեք, միշտ այդ քննարկումը կա, ես չեմ ուզում ասել, որ համակարգն ավելի լավ, որն ավելի ժողովրդավարական, դա իմաց չկա, դա իմաստուն ինքննարկել այն պարագայում, թե
թե այ տվյալ հասարակարգը որի կարիք ուներ։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ պարլամենտական համակարգը միշտ դժվար է անցում կատարում ժողովրդավարության, մարդու իրավունքների պաշտպանության բան այլ հարցերում առաջընթաց դժվար է կատարում զուտ են պատճառ, որտեղ երկրի առաջնորդը հնարավորություն ունենում ավելի երկարաժամկետ մնա։ Այդ իսկ պատճառով ձևավորում է ավտորիտար ռեժիմ, ռեսուրսների կենտրոնանում են ու կարողանում են իրենք ավելի երկարանալ։ Նախագահական կիսանախագահական համակարգերը մի հատ առավելություն ունեն, իրենք միշտ այդ երկու ժամկետի սահմանափակում կա, որը ամեն անգամ, երբ որ երկրորդ ժամկետը վերջանում է, իշխանության մեջ թուլություն է նկարում։ Նույն այդ 2008-ի ճգնաժամը կապված է նրան հետ, որ նախագահականը գնում էր Ռոբերտ Քոչյանը եւ նոր Թեգնացու Կարսեր Սարգսյանը, այդ ճգնաժամը դրա պատճառով առաջացավ։ Իշխանությունն էլ ասում է, չենք ուզում էլ ճգնաժամներ լինեն, մարդիկ մեկ են բացարձակապես քննություն չի բերվում ձեր ասածը, որովհետեւ մենք ճգնաժամ ունեցինք եւ 2003 թվականին, որը դեռ երկրորդ փուլն էր, եւ 2013 թվականի ճգնաժամը եղավ, ձեր վերած օրինակը նախագահական բոլոր համակարգերը աշխարհի, բացի Ֆրանսիայից եւ Ամերիկայից, բոլորը բռնապետական ավտորիտար համակարգեր են։ Իսկ ամբողջ Եվրոպան, որը ժողովրդավարությունը պարլամենտական համակարգ է։ Չէ, ամբողջ Եվրոպան նախ պարլամենտական։ Բացի Ֆրանսիայից։ Չէ, ամբողջ Եվրոպան Սահմանադրական միապետությունները պարլամենտական համակարգ են։ Նայեք, կան պարլամենտական համակարգ, բայց երբեք քննարկելի չէ, որ համակարգն ավելի ժողովրդան։ Ես ասում եմ, եւ եթե դու անցումային հասարակություն ես, քո համար կարևոր այդ համակարգերի Վլադիմիր Նազարյանը ասում էր, որ Ադամ ու Եվայից սկսած միջերկրում ենք անցումային հասարակարգում։ Լավ, եթե կարելի է ամեն դեպքում վերադառնանք մեր այսօրվա այդ սանդրական, այսպես ասած, հայեցակարգի հերապարակման մեջ մի հատ ֆրանսիական հեղափոխությունից մի հատ բան էին գրել այդ ամենավերևում, խոսք, որ շատ կարևոր է իշխանության ճյուղերի տարանջատումը, նաև սանդրական փոփոխությունների դրա մասին, դրա, այսպես ասած, հիմնավորումն էին բերում, որ փոփոխություն են կատարում, բայց այս պարլամենտական համակարգում խնդիրը նաև այն է, պարլամենտական համակարգի, որ գործադիր ու օրենսդիր իշխանություն հիմնականում սրտաճյուղը շատ ուժեղ է։ Մենք դարձյալ վերադառնում ենք խորհրդարանական համակարգ, նախագահական համակարգ այս դիլեմային, որի ընտրության համար փաստորեն մեզ մնացել է ընդամենը 2 ամիս ժամանակ, բայց ամեն դեպքում, քանի որ այսօր մենք քննարկում ենք ավելի շատ մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների այս գլուխները, պարոն Ծակունց, ես խնդրում եմ դուք ներկայացնեք ձեր դիտարկումները իմ նշած հարցին, պարոն Իշխանյանը ըստ էության չպատասխանեց, արդյոք չկան նաեւ դրական փոփոխություններ կատարված այս վերջին սրբագրումներում։ Եվ նաև, եթե կարելի է, նաև ի համեմատ նախորդ սահմանադրության, օրինակ 50 հոդվածը պատշաճ վարչարարության մասին, առաջընթաց է, թե ոչ։ Պիտի խնդրեմ այսպես հոդվածներով մի քանի հատ նշեք։ Կան ակնհայտ ուրեմն փոփոխություններ, որոնք դրական կարելի է համարել, հա, կյանքի իրավունք, բայց ինչի համար կյանքի իրավունքի հետ կապված վատ ձևակերպում տալ, հետո փոխել, լավ ասել ու ցույց տալ, որ պետք է լավ բան ենք կատարել, հա։ Ինչի համար պետք է իրավական ակտերի հետադարձ ուժը, որը կարող է վատ տարածնի ինչ-ինչ հանգամանքներով, բայց սկզբից դնել, հետո, այսինքն այս իմիտացիան կամ այս խաղը, մուկն ու կատվի խաղը, հա, չի կարելի ներկայացնել որպես լուրջ գործընթաց։ Սա իրապես, նույնիսկ եմ ասում, սա իմիտացիա է, ստեղծելու համար այդ միրաժը, եւ դա միջած, ասեմ, Շարմազանովը շատ լավ հետաքրքիր ասաց, ասով թե կոնսենսուս կա, լուրջ քննարկում ա գնում, տեսեք, հանդիպեցին, քննարկեցին ազգային ժողովում, Սերժ Սարգսյանի հետ հանդիպեցին, ուժերը տարբեր եւ այլն, ասին մի ոպե չէ, բայց ինչի մասին էին խոսում, ոչ մեկը ցույց չի տալ, ձերք են բռնում, նստում խոսում, մենք թե ինչ են, ինչի մասին խոսում, չգիտենք, բայց մենակ ցույց են տալիս, որ իրար հետ հանդիպեցին, հասկանու՞մ եք ինչի մասին ա խոսքը, եւ վերջում արդյունքում կողմ քվեարկեցին, բան սա չի տարքում։ Ինչ կարևոր է հետևյալը, այս սահմանադրությամբ նաև նեղացվում է սահմանադրական դատարան դիմելու հնարավորությունների շարքը։ Եթե այսօր ես կարող եմ սահմանադրական դատարան դիմել, երբ որ սպառում եմ բոլոր դատական ակցիաները եւ վիճարկում եմ այն իրավական ակտի սահմանադրականությունը, որը դատարանը իմ նկատմամբ կիրառել է, չկա դրա նկատմամբ սահմանափակում գործող սահմանադրությամբ։ Բայց նախագծով ասում է, դու սահմանափակված ես սահմանության երկրորդ գլխի, գլխով սահմանված իրավունքներով։ Գիտեք, սոցիալական եւ տնտեսական մշակութային իրավունքները առանձնացվեցին երրորդ գլուխ։ Բայց այդ իրավունքների հարցով փաստորեն ես չեմ կարող դիմել սահմանադրական դատան, այսինքն ինքը ակնհայտորեն սահմանափակող նշանակություն ունի եւ բովանդակությամբ սահմանափակում է սահմանադրական դատան դիմելու իմ հնարավորությունների շրջանակը, հա՞։ Սա էլ իմիջալուս տեղավորում է լիարժեք, ասեմ, իմիտացիայի եւ ուրեմն մոնոպոլ կառավարման հոգի, մեր հոգիները հանձնում են
առաքելական Սուրբ Եկեղեցուն, որի անունը չի փոխվելու, ուղղակի մի քիչ ամաչել են, որ գրեն, ասենք, թե քաղաքական կարգի մեծամասնությունը լապահովում է հանրապետական կուսակցության, ուրեմն ղեկավարության, որտեղ ժամանակին ասում են, բոլոր ճանապարհները իշխանություն գնալու են Մելիք Ադամյանով։ Հիմա Մելիք Ադամյանի մեխանիզմն են ստեղծել, հա։ Հիմա այնպես որ, բայց այստեղ մի հատ շատ կարևոր հարց է։ Դուք ասում եք շատ կարևոր բան ասեցիք սկզբից։ Առաջարկությունները ներկայացում հետո հանեցին, առաջո։ Այսինքն այն ամենը ու կնդրում են, չէ՞։ Բայց դուք ուշացություն չեք դարձնում հետեւյալին, որ Սուրբ Կովին, որը հանդիսանում է, ուրեմն 89-ը, չեն կպնում, այսինքն չի, դա անձեռնմխելի է։ Մյուսը հայ առաքելություն, ես ասում եմ, այս նախագիծը երկու ինստիտուտներ են մշակել կոնսենսուսով՝ հայ առաքելական եկեղեցին և հանրապետական կուսակցությունը։ Ասեն մնացածը թող զբաղվեն ժողովուրդը, խաղանեն եւ այլն եւ այլն, հետո կասենք թե լավ է այսա կամ բան ու միանգամից կդնենք հանրակրի։ Այդ իդե։ Իդե։ Հանրակրի մասին օրենքի հակասող փաստաթուղթ են դնում, որովհետեւ հանրակրի մասին օրենքով հստակ ասում է, որ չի կարող հարց դրվել հանրակրի, որը սահմանափակում է մարդու իրավունքը։ Այդ մարդիկ ընդհանրապես թքածում են, հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Այսօր օրենքն են խախտում, եւ իմ սահմանադրական եւ ձեր սահմանադրական իրավունքներն են խախտում, եւ որ պատշաճ մասնակցային գործընթացը չեն ապահովում, ողջ ժամի ժամկետում հնարավորություն ունենալու եւ ազդելու փաստաթղթի մշակմանը չեն ապահովում, եւ հետո հանդես են գալիս որպես սահմանադրության բարեփոխիչներ, սա ուղղակի կնեք ցինիզմ է։ Ես սա իրապես ցինիզմ է, ես ասեմ։ Դեկտեմբերի 6-ից հետո իհարկե դեկտեմբերի 7 է գալու, եւ կունենանք իհարկե ոչ թե մտահոգիչ, այլ իրական դեֆակտո եւ դե յուրե շատ խայտառակ վիճակ։ Սա երաշխավորված է այս փոփոխություններով։ Եվ հետո ամբողջ օրից դրական դաշտի համապատասխանեցումը այս խայտառակ սահմանադրությանը ունենալու է շատ ավելի խայտառակ, ուրեմն, բովանդակություն, բայց ունենալու է դա արդյոք ապագա։ Այսօր մենք մեր հանդիպումն էս մի քիչ ժամանակ շատ կարևոր մի միտք արտահայտվեց։ Համեցեք ամբողջ արդեն ժամանակ։ Ասա թե որոնք են գունավոր հեղափոխության առաջացման, դեր ինձ մեղադրում են, չէ՞, մեզ գունավոր հեղափոխությունների հրահարման մեջ։ Որոնք են գունավոր հեղափոխության առաջացման հիմնական պատճառը։ Կոռուպցիան։ Ինչա, սա փոփոխությունով կոռուպցիան են նվազեցնել։ Ոչ, կոռուպցիան ստանալու է ինստիտուցիոնալ աջակցություն։ Երկրորդը՝ դիկտատուրան։ Սա դիկտատուրան նվազեցնում է նախագահականից պարլամենտ։ Ոչ, ինքը իրապես դիկտատուրան ամրապնդում է, չէ՞։ Եվ մյուսը՝ բանը, գործազրկությունը։ Սա ապահովելու է մեր սոցիալական տնտեսական իրավունքների ամբողջ բլոկը, ինքը պետությունը չի ճանաչում։ Ինքը ասում է, թե գործող սահմանությամբ վատ սահմանությամբ, ասում է, յուրաքանչյուր ոք ունի անվճար բժշկական առողջության իրավունք։ Հիմա ասում է, թե յուրաքանչյուր, այո, այդ իրավունքը ճանաչում է, եւ հետո դա իրականացման մեխանիզմը, պարտավորություն, դա այսինքն պետության պար, իսկ հիմա ասում է, թե յուրաքանչյուր ոք ունի օրենքով սահմանված անվճար, կներեք, այդ օրենքը ոնց ուզեք ձեր կարգ միջամասնությամբ կընդունեք, այնպեսի որ ինքը դառնա ոչ բովանդակային, ոչ իրատեսական եւ ոչ էլ իրական, հասկանում եք, այսինքն մենք ունենք ակնհայտ վատ սահմանադրությունից ավելի վատ սահմանադրություն, եւ ես իրապես մտահոգված եմ, իրապես ամենից շատ, որ կարող է այդ պարլամենտական կառավարման այդ որպես ժողովրդավարական ինստիտուտներից մեկի վարկաբեկում տեղի ունենա։ Եվ այդ դեպքում, գիտեք, նախագահական համակարգը մեղավոր չի, որ իրան վարկաբեկեցին, ես ի դեպ ասեմ, որովհետև նույն կա բավական լուրջ մեծամասն բանը սենատի կողմից, ասենք թե լուրջ լրացակներ, որ սենատը նախ պրեզիդենտը չի կարող Ամերիկայի միացյալ նանգի առանց սենատի համաձայնության, դեսպան նշանակի, չէ՞, վերջին հաշվով։ Բայց մենք մոտ ինքն նշանակում մեր պարլամենտը, եւ ասենք նախագահական ինստիտուտը ինչ մեղավոր է։ Մեր մոտ պարլամենտն են իրենք նշանակում, ինչպես հրապարակավ ասել են։ Բան մեր մոտ պարլամենտն էլ է նշանակվում արդեն։ Այսինքն մենք ունենալու ենք իսկապես կուսակցական, կայուն մեծամասնություն, ասածը բացվենք փակագծերը, կուսակցական մեծամասնություն, որովհետեւ իրապես գնալու է առևտուր, ոչ թե այո, պետք է գնար, ուրեմն արժեքների եւ սկզբունքների եւ խնդրի լուսման շուշ, ուրեմն համազանություն, բայց ոչ թե ինձ պարտադրեն, հետո առաջին փուլում եթե ադենք ներողություն, ես ստացել տվել եմ, որ ձեր ժամանակը գերազանցել եք կրկնակի, առաջին փուլում ես որ ցե կուսակցության տվել եմ ձայն, ու այդ կուսակցությունը անցումը 20% կայուն մեծամասնության համար երկրորդ փուլում ցայները, իմ 20%-ը դառնում է 5% կամ 7%։ Կներեք, դուք ով եք, որ 5%-ները իմ քաղաքական ուժին, որին ես վստահել եմ, արհեստականորեն իջացնում եք։ Սա ի՞նչ մանիպուլյացիա, սա աշխարհարություն է, հասկանում եք։ Այսինքն ըստ էության քաղաքացին զրկվում է անգամ ազգային ժողովը իր ուղակի մանդատով լիարժեք ձևավորելու հնարավորությունը։ Այո, այո, ուղակի ընտրությունն է, կարելի ասել ուղակի ընտրության ինստիտուտը կա, եթե վերացում եք, շատ կարևոր է։ Ես մի քաղաքական ուժին, մի մարմինի ընտրության համար մեկ ձայնի իրավունք ունեմ տալու։
դուրս է գալիս, որ երկու անգամ եմ քվեարկում այդ նույն մարմնի մտության համար։ Երկներ է, եւ կարող է քվեարկում է քվեարկում այն երկու ուժերի համար, որոնցից ոչ մեկի չի ուզի քվեարկի, ես քվեարկել եմ ուրիշ ուժի։ Պարտադրում են։ Պարտադրում են։ Շատ լավ, քանի որ մեր ժամանակը արդեն մոտենում է ավարտին, սպառվում է, եթե կարելի է, ինչպես պարոն Սակունցը նշեց, դեկտեմբերի 6-ից հետո գալու է դեկտեմբերի 7-ը, եւ պիտի խնդրեմ մեր ամփոփիչ հարցը, հա, ամփոփիչ ձեր խոսքում արդեն անդրադառնակ, թե ինչ է սպասվում մեզ դեկտեմբերի 7-ին եւ դրանից հետո այս փաստաթղթի հանրաքվեից հետո։ Խնդրեմ, ձեր կանխատեսումը, կարծում եք ի վերջո ամեն դեպքում կընդունվի, թե չի ընդունվի եւ ինչ պետք է անել։ Մենք, ինչպես ասացի, հետազոտության հարցուկները ցույց են տալիս, որ հանրության բացարձակ մեծ ամասնությունը դեմ է։ Իհարկե շատերի մոտ կա պատկերացում, որ մեկա կեղծելու են, բայց ես կարծում եմ, որ պետքա պայքարել բոլոր ձայների համար, բոլոր այն ոչերի համար պետքա պայքարել, պետքա քաղաքացիական հասարակությունը, նաև այն քաղաքական ուժերը, որոնք չեն ուզում այս սահմանադրությանը դեմ են, պետքա ամեն ինչ անեն, որպեսզի հանրաքվեյում այդ ընտրական պրոցեսի վրա վերահսկողություն լինի, այս պայն քննարկվում է դիտորդական առաքելություն իրականացնել, քաղաքացիական հասարակության ինստիտուտները քննարկում են, որպեսզի դա իրականացվի, դա շատ կարևոր գործոն է, ու քաղաքացին էլ պետք է մասնակցություն ունեն, հա, քաղաքացին էլ պետք է գիտակցեն, որ իրանք այս մարտահրավերների մասին, որ խոսացել ենք, որպեսզի այդ մարտահրավերները վաղը չծեցի բոլորի դուրը, որտեղ այս համակարգը բոլորի դուրն է ծեցելու, որովհետեւ մեկը չկա, որ իր դուրը չծեցի, հա։ Ներողություն, ձեր կողմից հստակ ձևակերպվում են այդ մարտահրավերները, որպեսզի շարքային քաղաքացին ի վերջո լսի, լով ձեզ հասկանա, թե ինչով է վատանալու վաղը իր վիճակ այս համարադության ընդհանուր դեպքում։ Հստակ ձևակերպում, այսքան խոսացին, կայուն մեծ ամասնությունը, բռնապետության ուժեղացում, մարդու իրավունքների սահմանափակում։ Իդեպ Խորհրդային Միության եւ Հյուսիսային Կորեայի համանդրությունում մի շարք լավ դրույթներ կան մարդու իրավունքների եւ այլ մասերում, բայց դա չի գործում, որովհետեւ գործադիր իշխանության ձևավորման սկզբունքը այնպիսին է, որ կայ, այսպես ասած, կայուն մեծ ամասնությունա ձևավորում, ինչպես կոմունիստական կուսակցություն, ու երկարաժամկետ մնում է իշխանության։ Հանրապետականը այս 7 տարիների ինչ հետընթաց ունեցել ենք, տնտեսական հետընթաց, ամեն գրեթե բոլոր ոլորտը, արտագաղթ, աղքատության աճ, այդ բոլորը, որ գրանցել ենք այս վերջին 7 տարի, երբ 26%-ից աղքատությունը ասել է 37%-ի, մոտ 300 000 մարդ արդեն լքել է Հայաստանը։ Բայց այդ ժամանակ էլ գործող համանդրություններ չէ, այսինքն փոխված չէր եւ կառավարման համակարգը նախագահական էր։ Այսինքն կարող ենք ասել, որ այստեղ ոչ այնքան համանդրության խնդիրն է, որքան այստեղ ինչ եմ ասում, որ դե ֆակտո գործող ինստիտուտները արդեն համապատասխանեցվում են համանդրության այն պայքարը, որ մենք տանում ենք, որպեսզի համանդրականությունը համապատասխանեցնենք, որպեսզի այս խախտումները չկատարվի, այս դեպքում, երբ որ այս համանդրությունը փոփոխվի, այդ ամեն ինչը, այսպես ասած, օրինականացվելու է, համանդրությունը համապատասխանա լինելու, հենց խնդիրը սրա մեջ է։ Այս դեպքում ես որ երբ որ ինչ որ խնդիր եմ վիճարկում, եմ կարողանում եմ ասել, դե համանդրություն կա, դու այս բանը մի կատար։ Այս փոփոխվածի դեպքում ես այդ հնարավորությունից իրենք զրկում են, որ որոյեց ձև այդ հնարավորությունը չունենաս։ Դրա համար հենց ամենակարևոր խնդիրն է այդ այդպեսի նույնիսկ ժողովրդավարական հասարակությունում տնտեսական անկումը լինում, այդ ամեն ինչ լինում է, բայց հնարավորություն կա այդ փոփոխելու։ Հենց կայունությունը նրա մեջ, երբ որ կայուն մեծամասնությունն է ստեղծում, այդ փոփոխությունը հենց այս համանդրություն հնարավորություն է տալիս, որ 2017-18 ընտրություններում, այսպես ասած, փոփոխություններ լինի, կայուն մեծամասնության սկզբունք չկա, ու ազգային ժողովի ու նախագահական ընտրությունների մեծ հույս կարա բացի, որ կարա փոփոխություններ լինի։ Շատ լավ։ Այս անցումի դեպքում չի լինի։ Նախագահի դեպքում է այդ հնարավորությունը տալիս, բայց մենք տեսնում ենք, որ հանրապետական հուսակությունը վերջին առնվազն 15 տարիների իշխանությունը եւ որևէ բան չեր խանգարում նրան առանց 89-րդ հոդվացի էլ հայտնվել parlamentum եւ մշտապես ունենալ մեծամասնություն։ Սարգսյանի, ոչ թե։ Շատ լավ, ինչ է լինելու դեկտեմբերի 7-ին, եթե ամեն դեպքում այս նախագիծը հաստատվի հանրակրվելու։ Շնորհակալություն։ Նախ ես կուզենայի, որ գոնե այս ընթացքում մինչեւ դեկտեմբերի 6-ը ցանկություն է դա, բայց իմ կարծիքով ոչ իրականանալի, որ եւ հանրային հերոստատեսությունը եւ մնացած բոլոր հերոստատեսությունները տային հավասար ժամանակ բանավեճեր կողմերի եւ դեմերի միջեւ, որ իսկապես հասարակությունը կողմնորոշվեր, այսինքն դիներ հստակ դեպատներ եւ այլն։ Ցավոք սրտի ես շատ կասկածում, որ դա լինի, սա մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերում է հանրաքվեին, հանրաքվեի շեմը 25% է ընդամենը մասնակցության։ Եվ եթե մենք վերցնենք մեր ավանդույթները Հայաստանի Հանրապետության ընտրությունների եւ հանրակրվեների ավանդույթները, ապա հույս ունենալ, որ
այս հանրակրվեն անցնելու է մանդամատ այդքան քիչ ցենզի դեպքում պետք է ազատ արդար եւ այլն անցնի, քիչ հավանական եմ համարում։ Եվ այս տեսակետից լավ դնենք մի կողմ, մեկ էլ տեսար հանկարծ այս անգամ փոխվի վիճակը, անցնելուց հետո գիտեք ինչ է, մեր հեռանկարի իմաստով, գիտեք, ես այսպես ասեմ, հեռանկարի իմաստով այսպես ասեմ, այսօր մենք հայտնվել ենք այս տարիների ընթացքում, Հայաստանը հայտնվել է իր համակարգով, հրի չխոսեք նախագահական կամ ինչ համակարգով, այս նախագահական համակարգի պայմաններում մենք հայտնվել ենք միջնադարյան մի ֆեոդալական վիճակում։ Տեսեք ինչ վիճակ է մեզ մոտ ստեղծվել։ Մի կողմից այդ ֆեոդալները, այսինքն իշխանությունը փոխանցում են ժառանգաբար նաև պաշտոնը, քաղաքապետի պաշտոնը եւ այլն, տեսեք թե ինչքան քաղաքապետեր մենք ունենք, որոնք իշխող ուժի տղաներն են, նույնիսկ փող եւ այդպես գնում են իրար մեջ ամուսնությունները։ Իսկ մարզպետներն են նշանակովի պաշտոնների։ Այո, իրար մեջ ամուսնությունները եւ այլն, այսինքն տիպիկ ֆեոդալական համակարգ գումարած մտել էր կղերականությունը, այսինքն կղերականություն գումարած ֆեոդալիզմ, կղերական համակարգ։ Եվ այս ընտրություններից հետո, երբ որ արդեն 89-րդ հոդվածը քողարկված խորհրդային սահմանադրության 6-րդ հոդվածը, մենք ունենալու ենք հետեւյալը. առաջ դեպի խորհրդային միջնադար։ Կկարողանա արդյոք մեր հասարակությունը թոթափել իր վրայից այդ միջնադարյան մտածողությունը, ֆեոդալական եւ մտքի փոփոխություն անել հետագա քայլերի համար, դա մնում է միայն հուսալ։ Լավ, շնորհակալություն։ Մի նախադասություն ավարտում եմ։ Դեք սանդրական փոփոխությունները արդեն հանում են, որ հանրությունը մասնակցություն ունենա սանդրական փոփոխություն։ Մի ահագին կետերով արդեն իրենք կարան, կայու մեծամասնությունը կարա սանդրական փոփոխություն։ Դուք շատ կարևոր հարցին մատնանշեցիք, պաստորեն փորձ է արվում, մենք չխոսեցինք արդեն կոր սահմանադրությունից փափուկ սահմանադրության անցման, որտեղ այդ նույն որակի ազգային ժողովը պաստորեն հնարավորություն է ունենալու նաև սահմանադրական օրենքները Այսինքն այլևս հանրությանը որևէ բան հարցնելու կարիք չեն ունենա, ինչ ուզենան կհամապատասխանի իրեն։ Այսինքն այդ դրույթն էլ է, ինչ ենք ասում, դեֆակտոն փորձում են դե յուրը, հենց սա է խնդիր, որ ամեն ինչ համապատասխանություն իրեն, այլևս հանրությանն էլ չեն հարցնի սանդրությունը ոնց փոխեն։ Լավ, շնորհակալություն, խնդրեմ ձեր ամփոփիչ խոսքը։ Քանի որ վերջին խոսքը եղավ ազգային ժողովին, ասեն մի շատ տարօրինակ հոդված, որ այս նախագծով անցավ, հա, վերջի խմբագրված տարբերակում 102-րդ հոդվածը հրճակում է, որ ազգային ժողովը, այսինքն երբ որ այս նախագիծը կդառնա հանրակրվե ու արդեն գործող սահմանադրություն, ազգային ժողովի այն վիճակը փաստացի, որ այսօր կա, դա օրինականացվելու է, այսինքն պատգամավորները կարող են ազգային ժողովի նիստերին հանգիստ գալ կամ չգալ։ Եթե քեսից ավելին դեր գրված է, որ ազգային ժողովի նիստերը իրավազոր են, եթե նիստի սկզբին գրանցվել են, ի՞նչ է նշանակում նիստի սկզբին գրանցվել են, երկու բառը ավելացել, թվում է այս երկու բառի մեջ ինչ պիտի լինի այդքան տարօրինակ, բայց նիստի սկզբին գրանցվել է պատգամավորն ընդհանուր թվի կեսից ավելին։ Այսինքն այն, ինչը մենք ունենք այսօր վաթարագույն վիճակ, ամրագրվում է սահմանության մակարդակով, ժողովրդին հրամցվում է որպես բարեփոխումների լավացված փաթեթ, բայց այդ ժողովուրդը գնալով հանրակրվեին քվյարկելով պիտի մի սահմանադրություն հետ օրնա, որտեղ իր իրավունքները սահմանափակված լինեն, պետությունը չի ճանաչում եւ սահմանադրական մակարդակով չի պաշտպանելու նրա առողջությունը, պաշտպանելու իրավունքը, աշխատանքի իրավունքը, սոցիալական ապահովության իրավունքը, առողջ շրջակայական միջավայրում ապրելու իրավունքը հանվել է սահմանադրությունից, հանվել է պետության պարտավորությունը սահմանող նորմը, որ պետությունը պարտավոր է ապահովել շրջակայական միջավայրի պաշտպանությունը եւ վերականգնումը, փոխանը դրվել է քաղաքացու վրա, այսինքն իրավունքների շղթա, որը նվաստած ավելի ստորադասվել է օրենքի մակարդակով, եւ սրան զուգահեռ մի քանի խմբագրական փոփոխություններ, որոնք կարծես թե շղարշ են բարեփոխումների համար, ժողովրդին մատուցվում է որպես շնոր իշխանությունների կողմից։ Բնականաբար այս պարագայում, երբ որ դուք ասացիք, խմբագրվել են եւ շատ փոփոխություններ ընդունվել են, միչեվ այնտեղ, որտեղ հարցը չի կպչում իշխանությունների ձևավորման մեխանիզմին, այո, կարելի էր այդ խմբագրական փոփոխությունները ընդունելի էր եւ ընդունել են, բայց որևէ կերպ այդ ամենը պատտվում է իշխանություն ձևավորելու առանցքի շուրջ եւ դրան որևէ կերպ հանձնաժողովականը չեն կպել, ընդհակառակը, վերջին, որ դուք ասում եք ինչն է փոխվել, նախագծի համեմատ ավելի խստացվել եւ խորացել է 89 հոդված, ուզենք թե չուզենք նորից նշում ենք, որտեղ հստակ գրված է, որ ընտրական օրենսգիրքը երաշխավորում կայուն խորհրդանական մեծամասնությունը, չի ասում անպայման երկրորդ փուլ, բայց երբ որ ասում է, որ կայուն խորհրդանական մեծամասնություն պիտի լինի եւ այդ գաղափարը կար
առաջին հայեցակարգում, բայց չկար երկրորդում, որովհետև առաջին հայեցակարգում ենթարկվեց քննադատության, երկրորդ հայեցակարգից հանվեց, նախագծում հստակ իր տեղը գտավ։ Մենք ունենալու ենք շատ ավելի վատար վիճակ, քան ներկայիս համալության դեպքում։ Լավ, շնորհակալություն մինչ ձեզ վերջնական խոսքը տալը։ Ես ամեն դեպքում պիտի խնդրեմ անդրադառնանք մի շատ կարևոր դրույթի էլ 200 կարծեմ 2/3 հոդվածով արված փոփոխությանը, որով վեր պետական կառույցներին անդամագրվելու եւ տարածքների փոփոխության հետ կապված հարցերը փաստորեն հանրակրվեի միջոցով պետք է լուծվեն։ Չեք կարծում, որ սա կարևոր ամրագրում է համանadrության մեջ, տեսեք, եթե այսպիսի նորմ լիներ համանadrական եվրասիական տնտեսական միությանը անդամակցելու առաջ փաստորեն հարցը հասնելու էր համազգային հանրակրվեին։ Խնդրում եմ մեկ նախադասությամբ այս նորմի, ուրեմն ամրագրման հետ կապված ձեր գնահատականը եւ արդեն ամփոփիչ խոսքը պատասխան։ Ես փորձեմ ասել իմ գնահատականը։ Եթե մենք լինեինք ժողովրդավարական երկիր, Շվեյցարիայի տիպի երկիր լինեինք, ես երկու ձեռքով կողմ կլինեի դրան։ Հիմա իմ կարծիքով պատասխանատվությունից խուսափելու միջոց է սա, որովհետև հանրակրվենները եւ մեզ մոտ ընտրությունները եւ հանրակրվենները չեն անցնում այնպես, ինչպես պետք է անցնեն։ Հենց նոր նշեցինք, թե բանը միջև հանրակրվեն, ես համոզված եմ, Երանի սխալվեմ եւ ներողություն խնդրեմ ես, հերոստատեսությունները կտան հավասար ժամանակ ԱՅՈ-ի ոչի համար։ Այսինքն, եթե մեզ մոտ լիներ հստակ քարոզչության ժամանակ, հանրակրվեն չանցներ կեղծիքներով եւ այլն եւ այլն, այդ ժամանակ ես երկու ձեռքով կողմ կլինեի։ Իսկ այս պարագայում, ինչ որ իրենք ուզենան անեն, չեմ ուզում ասեմ հանկարծ հերու պահի չար մտքից ինչ որ բաթ փոփոխություններ տարածկային, ապա նրանք պատասխանատվություն են ժողովրդի վրա, հանրակրվեն կեղծելով եւ հոգուտ իրենց ունենալով ցուցանիշը։ Այս է ցանագստոսը։ Շնորհակալություն ձեր գնահատականը։ Որովհետև վերջերս մեր կազմակերպությունը նաև հրապարակեց այս համադրական փոփոխությունը գործընթացի անհամապատասխանությունը հանրակրվեի լավագույն պրակտիկային, հաստատված Վենետիկի հանձնաժողովի կողմից, որտեղ մենք բարձրացրեցինք հարցեր, թե ինչով չի անհամապատասխանում սկզբունքներին եւ ձախողել է որոշ սկզբունքներ նույն այդ թափանցիկության հետ կապված հանրակրվեի արդյունքների հանդեպ վստահության, եւ որևէ անգամ չտեսանք իշխանությունների ջան գործադրային այդ արդյունքները մեզ համար ավելի արժանահավատ դարձնելու, շատ պարզագույն մի գործիքով հրապարակելով ընտրացուցակները, ցանկացած ընտրության եւ հանրակրվեի արդյունքներ ելի մեզ համար դառնալու են վիճելի վիճահարույց, նաեւ այդ կազմակերպությունեն անդամակցելու հարցում բնականաբար կարող է իշխանությունը ստանալ այն արդյունքը, ինչը հետապնդում է, ասելով որ ժողովրդի ձեռքերով արդյունք։ Շնորհակալություն։ Դրեպլիկ։ Օրինակ այսօր ԵՏՄ-ի անդամակցության համար պատասխանատուն առաջին հերթին Սերժ Սարգսյան, երկրորդ հերթին բանը ազգային ժողովի ուժերը։ Հիմա եւ եթե ինչ-որ մի բան լինի, պատասխանատուն ենք են որոշում կայացրել։ Իսկ հետո պատասխանատուն դուք եք, մենք ոչ էինք։ Բարձր շնորհակալություն։ Սանջակում է, որ քաղաքացին պետք է բավարար իրավագիտակցությունը եւ պատասխանատվությունը ունենալ։ Հավասար քարոշչության հնարավորություն եւ հանրակրվի չկեղծում։ Շնորհակալություն ձեր ամփոփիչ, դուք էլ ասեք ձեր գնահատական, ասեք պարոն Գրիգորյան, պարոն Սակունցին վերջում։ Արդեն ԵՏՄ-ի անդամը ու բերել այդպիսի դրույթ մտցնել, մի տեսակ կասկածելի աթվում, որովհետև արդեն անդամակցումը այդպիսի միավորի, հա, ԵՏՄ-ի տարածքում է, ու այդ դրույթը մտցնելով չոր էլի քաղաքական ենթատեքստ եմ տեսնում դրա մեջ, որ էլի պատասխանատվությունից խուսափելու եւս մի ինչ-որ փոփոխություն կատարելու հետ կապված, հա, օրինակ ասենք ասոցիացիան պայմանագիր նորից ստորագրել կամ ինչ-որ բան անելու հետ կապված, կարող են ասել կբարձրացնեն ժողովրդի միջոցով, ասենք կարող ասեմ, որ քաղաքացին, հա, հենց էտա, որ կամ էլ չեն դնի հանրակրվեի, ասեն հանրակրվեի խնդիրը ու փոփոխությունների բանը։ Շնորհակալություն, թեև եթե անկեղծ լինենք, նման մոտեցմամբ ցանկացած փոփոխություն նույնիսկ դրական կարելի ասել, որ դա արվում է ինչ-որ հեռահար նպատակներով։ Ամեն դեպքում հնարավորություն է տրվում Հայաստանի քաղաքացուն իր կամքը արտահայտելու։ Բայց արդեն ԵՏՄ-ի անդամ է։ Դե կարող են համանդրությունը իրավիճակի համար չէ, տարիների համար է։ Շնորհակալություն, պարոն Սակունց, ձեր ամփոփիչ խոսքը։ Հիշատակած հոդվածի հետ կապված։ Ինձ համար միանշանակ է, որ նախագիծը մշակողները եւ հեղինակները խիստ ընտրողական մոտեցում են ցույց տալիս Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Մի դեպքում հայեցակարգում ամրագրված երթվյալ ատենակալների ինստիտուտը չեն ներդրում, ասելով որ գիտեք, մեր քաղաքացիները
պատրաստ չեն, իրավական գիտակցություն չունեն, կարող են կոռուպացվել, ընտանեկան կամպեր եւ այլն։ Եվ փոքրեների երկիրը։ Այո, եւ փոքր, բայց մյուս կողմից այդ նույն քաղաքացուն վստահում են այն հոդվածը, որով կարող է տարածքային փոփոխություն կամ ինքնիշխան։ Այսինքն Հայաստանի Հանրապետության սահմանադրության առաջին հոդվածի ինքնիշխանության ինստիտուտը այդ հոդվածի միջոցով դերվում են կասկածի տակ։ Այդ հոդվածը ուզում է ասի հետեւյալը. Ոչ ոք նույնիսկ այս ժողովուրդը չի կարող փոխել որևիցե բան։ Սա լուրջ ական է, այսինքն ինչ դա ցույց է տալիս մտածողության էությունը դա ցույց տալիս։ Իսկ հիմա մեր ապագա կյանքի, հա, այդ կապված։ Նախ առաջերթին միջև դեկտեմբերի 6-ը մենք ունենք մեկ ինստիտուտ եւ կարծում եմ այս պետք է հրապարակայնացնել միջև նաեւ փաստական ուրեմն դիմումը։ Կա եւս մեկ ինստիտուտ, որի ռեսուրսը մենք պետք է օգտագործենք, դա խոսքը վերաբերում մարդու իրավունքների պաշտպանին։ Կարող է ծաղրելի թվա, բայց մարդու իրավունքների պաշտպանը իրավունք ունի դիմել անմիջականորեն սահմանազական դատարան։ Մեր նշած, երբ որ կա իրավական փաստաթուղթ, նա հաստին հաստատված ազգային ժողովի որոշումը, որով ասում են, որ հանրաքվեի մասին օրենքին համակասում է, քանի որ կա այս եւի խնդիրներ, դիմի հարգելի հանրային բանը մարդու իրավունքների պաշտպան սահմանադրական դատան, որտեղ մենք այդ հնարավորությունը վարչական դատանը բողոքարկելու այն բավական հետա process է, հա, այսինքն մենք պետք է դիմենք անպայման, որպեսզի մարդու իրավունքների պաշտպանը նույնպես ռեալ մասնակցի եւ մասնակից դարձի նաեւ սահմանադրական դատարանին։ Գագիկ Հարությունյանն ասում է, թե ես ընդամենը խմբի մի անդամ եմ, ես որևիցե նշան ազդեցություն չունեմ։ Հիմա կերևա, թե սահմանադրական դատարանը ակնհայտ փաստերի կամ հիմնավորումի արկայությամբ ինչպիսի որոշում է կայացնում։ Իհարկե մենք ենթադրում ենք, բայց այնուամենայնիվ սա կարևոր պատմական փաստ է, որ արձանագրվի, որ սահմանադրական դատարանը սահմանադրական կարգի կոպիտ խախտմանը տվել է իրավական ուժ։ Եվ այդ դեպքում ներողություն, եւ այդ դեպքում նաեւ մարդու իրավունքների պաշտպանը բոլորը պետք է մասնակից դառնան այս հայտարարությանը, բացի այն մարդկանցից, որոնք դեմ են դուրս գալիս։ Հաջորդը, ուրեմն ես ճիշտ ասած չգիտեմ, թե իրապես մեր ուժերը կբավականացին թե ոչ, բայց առնվազն իհարկե մենք պետք է այդ հայտարարությունները արձանագրենք, որովհետև դեկտեմբերի 6-ից հետո իհարկե շատ ինտենսիվ պետք է աշխատեն ընտրական օրենսգրքի վրա, որպեսզի ազգային ժողովի ընտրություններից 1 տարի առաջ, այսինքն 2017 թվականի, այսինքն մինչև մայիսը, ընտրական օրենսգրքը ձևավորեն, եւ այնտեղ ժամանակ մենք կտեսնենք իհարկե մեր այդ ամբողջ մտահոգությունների վառ արտահայտ։ Բայց ժողովուրդ ջան, մենք հիմա այսինքն իսկս բանը վստահ եք, որ անցնելու է։ Բայց մենք հիմա, չէ, մենք հիմա արդեն ապրում ենք այս նախագծով։ Փող նախագահն ասում է, թե հանրային հերոստանգություն պետք է գովաբանել եկեղեցին, հոգևոր դաստիարակությունը, սահմանադրության նախագծի համապատասխան դրույթի համաձայն։ Հանրապետական խմբակցության ղեկավար ասում է, մենք պետք է, այո, այդ արտասահմանյան գումարներով եւ այլն խաթարում են մեր ընտանիքը, չէ՞, դրույթը։ Խաթարում են մեր հոգևոր կյանքը։ Մենք արդեն իսկ միջև ժողովրդի կողմից հաստատելը ապրում ենք այս նախագծով, որի ջատագովները հանդիսանում է հանրապետական մեծամասնությունը։ Այսա արդեն անկախ նրանից, թե հանրաքվի արդյունքները ինչ են լինելու, ես համաձայն եմ, մենք ունենք շատ ավելի ուրիշ պայքար, շատ ավելի ուրիշ խնդիրներ իրապես, որ չտեղավորվենք մեզ եւ չսահմանափակենք այն ժամանակային տիրույթներին, որտեղ ռեժիմնա կամ վարչակարգնա մեզ պարտադրում։ Մենք միջև սահմանադրության հանրաքվեն չենք ապրելու, դրանից հետո էլ ենք ապրելու, բայց թող իրանք մտածեն։ Լավ, շնորհակալություն, այսքանով թույլ տվեք ավարտել մեր այսօրվա բանավեճը։ Իհարկե մեր այսօրվա զրույցը այսպես ավելի ընդհանրական ստացվեց եւ դուրս եկավ զուտ մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների գլուխների քննարկումից, ինչը թերևս բնական է, որովհետեւ երկրի մայր օրենքը ամբողջությամբ հենց մարդու իրավունքների ամրագրման այսպես համընդհանուր մի փաստաթուղթ է։ Ես հիշեցնեմ, որ այսօրվա մեր դեբատին մասնակցում էին Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի Սենյակի ղեկավար Արթուր Սաքունցը, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավախ խորհրդատու Հերիկ Նաստիգրանյանը, Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիկ Իշխանյանը եւ չեն կանցկացնի քաղաքացիական նախաձեռնության անդամ Արմեն Գրիգորյանը։ Այսօրվա դեբատը կազմակերպել էր Մեդիակենտրոնը, Մեդիակենտրոնը համակարգում է հանրային լրագրության ակումբը, բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի եւ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցությամբ։ Դեբատը վարեցի ես, Արևիկ Սահակյանը, մինչ նորան դիպում։